Ուրեմն 6 շաբաթը վարկյանով արտահայտված կամ արմատի փոխարեն մեկ օգտագործում են լուծում արտաքսման եղանակ Գաուսի մեթոդ բան որ ասում են սրա իման վրա են մեծ հավասարները որ լուծում են երկրորդ գլուխն այլ է կկարդա գծային հավասարումը ինչա ասը մի հատ ռոմեացի կտակ է գրում հիշեցես հա կարամ ասեմ եթե տղայ է ծնվում երկու մասը երկու անգամ շատ տղունա մեկը մորը եթե հակառակը աղջիկ է ծնվում մի մասն աղջկան երկու մասը մորը հիմա զույգ է ծնվում մի տղա մի աղջիկ Գորը ոսոր լուծես 7 անուն տվեց ինչ-որ։ Հա, հիմա ես կարելի է մտածել, էլի, թեկուզ իրաբանները տարբեր մեկնաբանություններ կա, բայց հիմնականը սա է։ Աղջկան X նշանակ են կամ մի մասը։ Աղջկա մասի։ Հա, իր մայրը 2X։ Y պետք չէ։ Տղեն ինչքան կլինի 4X, չէ, երկու անգամ շատ սրանից։ Այս համամասնության պետք է բաժանվի։ Տեսեք 7-ը, 1/7 ուրեմն գալիս է աղջկան, 2/7-ը տղային, 4/7 մորը, 4/7-ը տղային։ Եղավ։ Այդ 7-ը հասկացաք, չէ, այս լրիվ մասն է, էլի։ Ոսոր գրեմ հավասար է ինչ-որ թիվ հայրունի ընդհանրենք $7,000 մնացել, դա վերջ է, $1,000 աղջկան է, 2,000-ը մորնա, 4,000-ը բան է։ Կարևոր սա իմացակ, ես մի քիչ ծաղկեցնենք, ես հենց ասած, բայց չասեմ այդ լուծեք, էլի, դա անկալի է, սա հուշում էր։ Ընդհանրենք տղա աղջիկ չի ծնվում, այս պրոպորցիան նույնն է, երկու հատ տղա է ծնվում կամ երկու հատ աղջիկ, այդ դեպքերը լուծեք, եղավ, տունը։ Տանը կամ ուստե տեսնենք երկրորդ ժամը։ Գոր ոնց էր լուծես։ 1/7 էր ասում, հա։ Եղավ այդ լավ է որ ես լուծեցիր, 5-րդ դասանի խնդիր է։ Բանը կա էլ մի քիչ հետաքրքրաշարժեր 5-րդ դասանի գրքի մեջ կա։ Թե 4-րդը, ու վերջը 5-ում ինչքան գիտեմ։ Բայց մի քիչ տարածված բան է, տարբեր տեղեր Ռոմեացիները, որ նշում են, էլի, որ իրանք մաթեմատիկայի հետ այդքան գործ չեն ունեցել, այս միակ խնդիրն է մնացել, իսկ հույները, ինչ ասես, արել են, էլի։ Ասեք կամ թելադրի նայենք, ինչը չեղը, անպայման դրանք պարզենք, նոր առաջ գնանք։ Էնես չէ, էլի, մի օրում, երկու օրում սովորում են այդ բան, ինչ-որ սովորում են, բայց խորս… Ես հատ տեսնենք կարող է ոչինչ անում եւ այլն։ Մի հատ թելադրի հարցը։ X + Y-ի խորանարդ մինուս X + 2-ի խորանարդ։ X + 2-ի խորանարդ, լավ արտահայտություն չէ, ասենց ասած։ Կարող է սա, չէ, 2-ը 0 կդառնա։ Հա։ Այս բացելով մի քիչ երկար է X-ն ես ոչ չանամի նախ խորանարդը, բայց երկու եղանակը հասկացանք, մեկն էլ դիտարկում է ոսոր A խորանարդ, B խորանարդ։ Հա, մեկ այդ վայրանտով։ Հա, այնս մի քիչ սիրում բան չեն։ Կարող եմ գրքին։ Հա, հասկացա մենակ։ Հա, այս է մի քիչ ասեմ էլ, այս օրինակը սխալ են տպած, էլի, կիչ երև ուրիշ բան է նկատի ունեցել։ Այս մինուսներ կամ 2+2 են, էլի, կոպիտ ասած սա մի քիչ անիմաստ բան է, էլի։ Ոնց որ նորմալ է ստանում, այս առաջինն էր, որ շատ երկար է, ինձ թվաց չի։ Հա, չէ, այդտեղ երևի ինչ-որ բան արել են, որտեղ մեկում մեջ վրիպակ էլի, ոչ թե սխալ կա։ Ճիշտ է, ինքը կարող գործողություն անել, բայց սրանց անիմաստ բան է, էլի, պրինցիպ է։ Ինքը քննեմ 276-ը մի հատ է բացատրել, որտեղ ես հաշվել եմ ձեր մոռացանոցը։ Հա, սրա մյուսները չեք լուծե։ Հա, այս բնգան 76-ը։ Տանը լուծել ենք։ Հա։ Այստեղ բնենք
Ան ինչ է ստացվել։ Ան 1, չէ, ան 264 հանած 1։ Ահա, ճիշտ։ Գն Բնել 1, գնել 1։ գնել 1։ Հա, ճիշտ է։ Լավ է, այս գծերով որ լուծում եք ահագին մակարդակ։ Մակա։ Հա, դες առաջինի իմաստը այն է, որ Ես լրիվ չգրենք, բայց էությունը հասկանանք, էլ 2-ի քառակուսի, ասենք թե +1 եւ այլն, այսպես արտադրյալ է։ Ամբողջ իմաստը այն է, որ ուզում եք օգտագործել a քառակուսի մինուս b քառակուսի բանաձևը։ Իսկ դա օգտագործելու համար տեսնում եք, այստեղ պակասում է 2 մինուս 1-ը, որը 1 է, էլի ձևական։ Ինչ-որ բանով բազապատկենք պետք է բաժանենք, քանի որ ինքը հենց 1 է, էլ իմաստ չունի բաժանելը։ Սա այն էս խոսակցական ասած գեներացիա է տալիս, այստեղ ես վրան նշեմ, 2-ի քառակուսի մինուս 1։ Սա սրա հետ է տալիս, 2-ի 4 մինուս 1, տեսեք։ Ես ես սիրուն գնում է։ Եղա մնացածը արդեն հասկանալի է, այնտեղ մինչև ասնում է 2-ի, հա, այդ 64 աստիճան։ Մինուս 1, եթե B օրինակը նայենք, դա էլ կրճատվում, 1-ը այնտեղ գրած է, էլի կրճատվում է, այս 2-ի 64-ը, այս 1-ը կրճատվում է, մնում է 2-ի 64-ը բաժնած 2-ի 64 եղավ։ Հա, իմաստը այդ տիպի բաներ ուրիշ տեղել, եռանկյունաչափության մեջ էլ ասեցի սինուս 2 ալֆան, հա, որ բազապատկում բաժանում ենք, այդ ձեզ ստասվում է, գործողություն անում ենք, հետագայում կհանդիպենք, էլի։ Բայց թե ցանկալի է, ուրեմն, որ մենք հակառակ արեցինք, ասթե x-ի 16 մինուս 1-ը սկսեցինք վերլուծել արտադրիչների, այս գալիս է, գումարը չեն կարողանում ձևափոխել։ Տարբերությունը մնում է, վերջում այս բաները ստասվում։ Հիմա սա հակառակ գործողությունն է, էլի ոսոր։ Եղավ, հա, այդ լավ է, որ սրա մյուսները նմանալուց։ Մասինը մոռացել էի, ոնց գցում որ 1։ Հա, այս 2 մինուս 1-ն է, էլի։ Որ կատակով ասեցի, ամենակարևորը պետք է իմանաք 2 մինուս 1-ը 1 է։ Հա, դա պարզ է, այդ բոլորն են գիտեն, բայց օգտագործելը արդեն մի քիչ ուրիշ է, չէ՞, համեմատեցի։ Շախմատի կանոնները իմանալը ուրիշ է, բայց լավ խաղալը ուրիշ բան է։ Նույնը ֆուտբոլի։ Չէ՞, ասում են երկու շտանգա, բայց լավ խաղալը լրիվ ուրիշ բան է։ Լավ, ուրիշ հարց։ Այն արտադրիչների վերլուծել կար, բան կար։ Մի քիչ հետաքրքիր, թե ստացվել են բոլորը, հա։ Այստեղ բան կար եռյակ, ասենք թե a + b-ի քառակուսի հանած c քառակուսին։ Այս տիպի բան արել եք։ Հա, որ իմանաք a + b, ասենք թե սա մի հատ a-ն է, ամենայն դեպս իմացեք, պլյուս c անգամ a + b մինուս c-ը։ Սա դիտարկում եք ոսոր մի հատ a կամ x։ Միշտ ասել եմ, սկզբից կարել է, այդ մի ամբողջություն։ Հա։ Հիմա մի քիչ վտանգավոր է, որ հակառակն է ալնում։ a քառակուսի մինուս b մինուս c-ի քառակուսը, ասենք թե։ Հիմա a պլյուս b մինուս c, չէ՞։ Մի հատ է մինուսով։ a մինուս b մինուս c։ Մա տեսեք ճիշտ է, թե չէ։ Ինչն է սխալ։ Նշանը։ Ինչի սխալը։ Երկու հատ մինուս, ընդ պլյուս պետք է լինի։ Ինչի դիմացը։ C-ի դիմացը պլյուս պետք է։ Ինչի։ Որտեղ նշանը մինուս է։ Չէ, փաստորեն իմաստը այն է, որ այստեղ փակագիծ է, չէ՞, օրենքով պետք է այստեղ փակագիծ դնել։ Այդ ամբողջությունը, այդ լավ է նկատեցիք, հա, բացում ենք դառնում այս պահը ուշադրել եք։ Հասկացաք։ Արա։ Անպայման փակագիծ դնում եք, էլի։ Մի քիչ բան է, էլի, այդ փակագիծ ճիշտ դնելն էլ ահագին կարևոր բան է, էլի։ Որ առամարում են չեն դնում ու չեն զգում։
արդեն սխալներ է էլ հանգում։ Օրինակ այսպես հասարակ բան, որը նոմա ենթադրենք A3 մինուս A2, այդ թվաբանական պրոգրեսիան ասեմ էլի։ A3 ասթե սա փոխում է, չէ՞։ A1 գումարած D են գրում ու վերջ, չէ՞։ Սա մի ամբողջություն է, փոխել ենք սրանով, չէ՞։ Դրա համար դե փակագից պետք է դնենք։ Այդ շատ կարևոր մոմենտ է, էլի, թե չէ շատ այտենց պրակտիկ սխալների է հանգեցնում, դրա համար եմ էլի ասում շատը։ Այս արտադրիչների վերլուծելու ձևը, հատկությունները ահագին կարևոր բան են, էլի, պետք է այնպես լավ յուրացնեք։ Շատ է պետք այստեղ, օրինակ հավասարներ լուծելուց։ Հա, հետո մի հատ էլ այդակի բան ասեմ, հեսա թվերի համար կանենք, էլի։ N ֆակտորիալը գիտեք ինչ է։ Ով չլսեմ, 1-ից մինչև n-ը թվերի բազապատկումն է։ Եվ այլն n։ Ֆակտորիալ բառը ֆակտորը բազապատկիչ արտադրիչն է, էլի։ Factorization հենց էս է, էլի, որ անում ենք։ Արտադրիչները վերլուծել։ Այդ բառից է գալիս։ Նո օրինակ 4-ի ֆակտորիալը գրեմ, կլինի 1 անգամ 2, 3 անգամ 4։ Շատ է պետք գալիս, էլի։ Հիմա մի հատ էսենց հետաքրքիր բան ես վերջերս հանդիպես, կենգուրը է պարապում եք հետ։ Ուրեմն 6 շաբաթը վարկյանով արտահայտված 6 շաբաթ։ Վարկյաններով արտահայտված տալիս է ինչ-որ n-ի ֆակտորիալ։ Ուսոր ասես բավական պատահականորեն։ Կարող եք ասել n-ը ինչի է հավասար։ Կամ միասին էսա անենք։ 6 շաբաթը, եթե վարկյան ենք դարձնում, դառնում է n-ի ֆակտորիալ։ Այդ n-ը ինչ թիվ է։ Հիմա հերթով սկսենք վարկյանը տեղափոխել 6 շաբաթը 7 օր է, չէ՞։ 42-ի շատ 6 անգամ 7 օր դարձրեց, օրը 24 ժամ է, չէ՞։ Շատ բարձր գնանք։ Ժամը մի անգամից վարկյան շնենք 3600, չէ՞, 60 անգամ 60։ 3600։ Հիմա սրանք ենես մի ձևը արտադրիչների վերլուծեք, որ հերթով թվերը բազապատկվի 1-ից սկսած, դե 1-ը հետ, 2 անգամ 3, 4, 5 տեսեք ինչ կլինի։ Հələ մի հատ փորձեք, ուզում եմ ինքնուրույն անեք, էլի։ Հասկանալի է, չէ՞։ Սա ավելի այնց արտադրիչների վերլուծեք էլ այդ թվերով էլի։ Օրինակ 24-ը կարելի է 3 հատ 8 գրել։ 10-ը 2 անգամ ինքնից արեք, որ թվերը հերթով շարվեն, արդեն զգանք, ասենք 7-ի ֆակտորիալն է, 17-ի ֆակտորիալն է, կամ 42-ին է, պարզենք էլի։ Մի քիչ հետաքրքիր հարց է, ամեն այդ թվերի արտադրիչների վերլուծելն էլ էլի ձեռս ոնց ստացար։ Մեկից 10 հաշվեցր ֆակտորիալը։ Չէ, ոնց արեցր ես դասավորել էլ։ 3600-ի բաժանեցի, մնաց 2-ը 3-ը գրեցի 24-ից, 4-ը բաժանեցի մնացածը բաժանել 2-ի դրա, 3600։ Շատ ես մանրացրել, դու մեծացրել ես։ Չէ, դասավորել է։ 3600 բաժանած 2-ի 1800, 2-ը կար է։ 3-ը 24-ից, 4-ը 1800-ը որ կար, է դրանից, 5-ը 450-ը մնում է դրանից, 6-ը կա, 7-ը կա։ Հա, նո պրինցիպը ճիշտ է։ Հա։ Մի քիչ շատ ես բաժանել։ Պրինցիպը ես չհասկացա։ Հիմա նայեք, այս 6-ը 7-ը կա, 24-ը գրենք 3 հատ 8։ Այս տեղերը թողը։
Մի հատ նայում է 36-ը, մի քիչ ես կարճ կանեմ։ 4 անգամ 9։ Ինչ մնաց 100, չէ՞։ Հասկացա, 36-ը 100, 36-ը 4 հատ 9։ 100-ը տեսնենք ինչ է։ 25-ը չկան։ Մեկ էլ 10-ը չկա։ Սա քիչ սիրուն էլ է։ Մեկը ինչ է։ Մեկ անգամ է դեր։ Այս մեկն էր էլի, քեզ տանջել էր երկուսից անաս մեկ չէիր գրել, 60-ը չէր 10։ Այսինքն n-ը 10 է, 10-ի ֆակտորիալ։ Ահա գնում ես թիվա, չէ՞։ Ինչքան է 3 միլիոն, չգիտեմ, այնտեղ շուր բաներ։ Ենթադրենք 10 հոգ ենք, չէ՞, այս 10 հատ նստարանն է։ Տարբեր վայրատներով նստենք, տեղերը փոխելով, ինչքան ժամանակ քաշի։ Ինչ եք մտածում։ Հա, հələ։ Ենթադրենք ինչ, մի րոպեում կստացվի, չէ՞։ 10 հաթոռա շատ չի։ 10 հոգի ենք։ 10 ուր են, էլի, մեկ ասեն դու ստեղ նստի, դու ստեղ նստի, դες որ հերթով բոլոր տարբեր վայրատները։ Ինչպես։ Այդ մի կոմբինացիա նստելը մի մարդում չէ, ենթադրենք մի րոպե է։ Մի րոպեում կհասցնեն, չէ՞։ 10-ի ֆակտորիալ է, էլի հենց։ Եթե մի վայրկյանում նստեք 10-ի ֆակտորիալ կլինի 3 տարին կարծեմ 10-ից 3 միլիոն վայրկյան է, իսկ ստեղ 3 միլիոն է տալիս, մի 4-5 ամիս կտևի։ Պատկերացնում եք ինչ թիվ է այս ֆակտորը։ Եթե մի րոպեում բան անեք, եթե մի քանի տարի կտևի։ 10 հոգի է, դասարան ենթադրենք, տարբեր վայրատներով նստեք։ Այդ տեղափոխությունը մի րոպե է տևում։ Ինչքան ժամանակ կտևի, որ բոլոր վայրատներով նստած ելնեք։ Դա 10-ի ֆակտորիալն է։ Նու կարելի է այսպես հեշտ բացատրել, եթե մեկը մի հոգին կարա 10 վայրանտով նստի։ Եթե դա նստավ, մնաց 9 հոգի։ Արդեն տեղը զբաղվածված, սա 9 վայրանտով։ Մյուսը 8 վայրանտով եւ այլն։ Վերջին էլ այն մեկը մի վայրանտ է մնում էր, հանչուն։ Հա։ Դա է 10-ի ֆակտորիալ։ Իսկ 10-ի ֆակտորիալը մոտավորապես 600,000, 3 միլիոն 600,000։ Լավ, ես մի բան։ Այսքան վայրանտ կա նստելու։ Այսքան, հա, հնարավոր ձևերով կարելի է, մի քիչ կլորացրած գրեցի։ Ենթադրենք, այդպես մի նստելը մի րոպե է տևում։ Ասենց ելնում տեղափոխվում եք։ Հա, այդքան։ Հա։ Կտևի այսքան րոպե։ Այսքան որ րոպեն հաշվենք, մի քանի տարի ալնում։ 13 միլիոն վայրկյանով, եթե գցենք 13 միլիոնը սրանից 4 անգամ մեծ, րոպեն 15 անգամ, հա, մի 10, հա։ Եթե մի վայրկյանը 6 շաբաթ է տևելու։ 6 շաբաթ։ Եթե մի վայրկյան են նստում 6 շաբաթ։ Եթե մի Դե 6 շաբաթն էլ է, ամիս կես բաթ քիչ ժամանակ չէ, էլ հենց այդ։ Մի րոպե անգամ 60։ Հա։ 360 շաբաթ։ Տարին 52 շաբաթ է, 7 տարի տևում է, այլ։ Ու կարելի է փորձել ինչ այլն։ 10 հոգի են, չէ՞։ Սա վայրատները սարսափելի բան է, այլ։ Այս 10-ից 9 գրել է, այստեղ մի բան հիշեցի, սա ասեմ։ Դասեք նոր հավասարներին կասնենք։ Լավ, բազապատկով շատ արեցինք, եկեք գումարում հանում անենք։ Մտածելու, բայց լավ հեշտ հարց է։ Ինչ կթարմանաք։ Սես թվերը գրած է 10-ից մինչև 1-ը։ Նրանց արանքը պլյուս կամ մինուս տնեք, գումարում կամ հանում, որ 0 ստացվի։ Տեսնենք ով շուտ։ Հարցը էսենց է։ Կարող եք այս թվերի արանքը թվաբանական գումարբան հանման գործողություն գրել, այնպես որ ստացվի, հա, մի քիչ հեռու գրեմ։ 0։
հետաքրքիր հարց է, ոչ։ Միայն պլյուս մինուս։ Այն բանը խնդիրը լուծեցեք, որ ասած երկու հատ թիվ եք ասում, 3 գործողություն են նույն բանը տա։ Բաժանում, բազա, հա, թող մնա էլի մտածեք, բաժանում։ Հանում, հանում չէ, բազապատկումը բաժանում։ Հա, հուշել եմ մինուսով է կալ, կոտորակով էլ։ Բայց այդ կարելի է լուծել էլ, էլի։ Այնպես ոչ թե անդադ այդ թվերը ստուգելով։ Հա, բեյա X, Y-ը ինչ ուզում եք, գնաց։ Ստեղ, չէ, երկու, այդ ուրիշ բան։ Ստեղ երկու գործողություն, պլյուս կամ մինուս դնում եք 0 ստանաք։ Երևի այդպես մի բան կա։ Համ գումարում կարող ես դնել, համ հանում։ Հանում էլ կարաս։ Հա, գիտեմ, գումարը կենտա կարելի ասել 55-ա, ստեղ 5-ատ կենտի, հա? Ստասում ա, բծուս դու։ Շո դու կալկուլատորը։ Մենք նախատեսել ասեք գրեմ, որ հիշեմ, 3 հատ թիվ, որ բաժանվեն, չէ, 2 հատ թիվ, ասում եք ինձ 2 հատ թիվ, պարտադիր չէ ամբողջ թիվ, որ իրար բաժանեք էլ, բազապատկեք էլ, և հանեք էլ նույն բանը տա։ թվերը նույնը պարտադիր չի։ Այս թվերը նույնն են, այս 3 թիվն էլ նույնն, ոնց որ 2 հատով էր, չէ։ Մի հատ գումարը, մի հատ բազապատկում էր։ Հա, բայց ես ավելացեցի նաև բաժանումը, նույն բանը տա։ Նույն բանը տա։ Չէ, պարտադիր չէ, ու հավասարալու չի ստասվի, հավասարալուն սա 0 կտա։ Ու պարտադիր չէ, թվերը բանն են, էլ ես ասած, ամբողջ թիվն են կամ բնական թիվ, այլ բացականը կարան են, կոտորակը կարան են, դաժան է, փորձել եք, հա, ոչ է, էլի բան արեք, բայց երևի ասում ես որ կամ բան, չկան տեսեք, ուզում եք մտածեք, բայց ես էլ վատ բան չի, հա, մտածեք հետո կա, հա, բոլորի գումարը սենց երկու ծերի 11 է տալիս, 9 կալկուլատորը դավ չեր աշխատել, ոչ, հա, մի քիչ մտածեք, բազապատկումը շատ ասեցինք factorization-ը, հիմա գումարը անում, ըստ ջարդը ծախսերը, թվում է, նորմալ է, Բարդ հարցա չէ, լավ էլ ընենց հարց է հետարքիր, երեկույթների ժամանակ հարցնելու, մրցում այլ ով շուտ կվերջացնի, որ 0 ստանա, բայց որ ասեն չավատակ, որտև հարցը ենեց էր, որ ես ասեցի կարող եք են բանին, այո, եթե ոչ, եթե այո, ապա ինչպես, եթե ոչ, ապա ինչու, այդ ոչն են, պետք է մեկնաբանվի, արագ չի ստասում, այդ լավ է, որ չի ստասում, ճիշտ ճանապարհի վրա է, որովհետև ինքը, հիմա, եթե մի քիչ ցույցում տա, որ գումարում ենք կենտիվա, չէ հաստատ, հա, բայց կենտիվ կարելի է 55 չմտածել, ասել, այս զույգերը հետ, չէ, գումարում է զույգա, 5 հատ կենտիվ կա, 5 հատ կենտիվի գումարը կենտիվ է, ասեն հավերի բաներ էլ են, հաստատ կենտիվ է, հիմա գումարումը հանումից այս մոմենտը զգացեք էլի, ինչով է տարբերվում, չէ, փակագծի մոմենտ չէ, առաջի գործողությունը գումարացնա, հետո հանացնես ինչ-որ բանով չկա, բաժանում բազապատ, այդ նույն կարգերն էլի գումարը անում, բաժանում բազապատկում, հետո աստիճան բարձրացնելն է, ցուցիչ էլի որ կա։
Հերթով են անում էլի գումարը անում է, փակակից բան պետք չի դնել։ Մեզ այնպես սովորական թվերը հաշվել գումարել իմանաս երկրորդ, երրորդ դասարանի բան։ Բայց մի քիչ հետաքրքիր է։ Զույգություն բառն է լավ էլի, զույգությունը։ Զույգության պահպանման օրենք նույնիսկ է ֆիզիկա, շատ կարևոր բան է։ Հենց ապացեցին չի պահպանվում, երկու չինացում անգամից Նոբելյան մրցանակ տվին։ Զույգերի գումարն են 30 ստացել։ Չէ, իրան զույգեր չնայք։ Դուք ասա, հա։ 10 մինուս 9 պլյուս 8 մինուս 7 մինուս 6 պլյուս 5 մինուս 4 այդտեղ 0 դառավ, պլյուս 3 արդեն տվեց ոնց որ պլյուս 2 պլյուս 3 Այդ Չէ, հիմա կարանք ասենք հաստատ չի լինում։ Դա ցույցումը տալիս եմ։ Հիմա բացատրություն է, ինչու չի լինում։ Եթե 10 հավասարը վերցնում ենք 2։ Դուք մտածեք, գումարածը հաստատ կեն թիվ է, 0-ն ասեմ զույգ թիվ է։ Մենք նշում ենք ոչ է, նա ոչ է, սխալ է, 0-ն զույգ թիվ է, կոնկրետ։ Գումարում եք, ինքը կեն թիվ է դառնում։ Հիմա իմաստն է գումարը, որ հանածը փոխեք, ինչ է ալնում։ Չէ։ Հետո լրիվ հանում էլ դնես, դա երևի հաշվառն ես մեկից։ Հա, հասկաց։ Հա։ Այդ Չէ, հիմա ես ասեմ ինա գումար չենք դնում, հանած ենք դնում։ Իրարից հանը, այդ մոմենտը մտածեք, գումարում հանումը, ինչ է հանում էլի, եթե գումարման փոխարեն հանման գործողություն ենք դնում։ Այստեղ զույգությունը չի փոխվում, այդ բառը պետք է ասեք։ Եթե գումարման փոխարեն ես հանում եմ դնում, զույգությունը ասել եմ նկատ ունեմ, եթե այդ դեպքում կենտ է, գումարեցի 19-ը, չէ։ Հանեցի 1-ը, էլի կենտ է։ Եթե 10-ից հանեցի 8, 2 զույգ է, գումարեցի 8 զույգ է, հանեցի էլի զույգ է։ Այդ է ամենանուրբ մոմենտը, որ եթե գումարումը փոխվում է հանումով, հա, զույգությունը չի փոխվում, թվերը փոխվում են, զույգությունը, ինչ պատասխան դու ստանում ես, զույգությունը չի փոխվում։ Հիմա եթե այստեղ ինչքան էլ հանումը փոխեք, գումարումը կեսը հանում գումարում դնեք, զույգությունը չի փոխվում։ Այսինքն կենտ թիվը, այդ դեպքում էլ է կենտ 10-ում, եթե մինուսներ դնեք զույգերի տեղը, պատկերացրեցիք իմաստը։ Եթե հանումի տեղը թիվը գումարում ենք, գումարման տեղը եթե հանում դնենք, Ինչ թիվ ուզում ես հասած, 10-ին գումարած 9, 19, չէ, կեն թիվ է, 10-ից հանած 9, կեն թիվ է, թիվը փոխվա, բայց զույգությունը չփոխվա, զույգությունը նկատի ունեմ կենտը, կենտ ամանում, զույգը զույգ ամանում, այդ է սաղ իմաստը։ Դե էդ էլ մի բան, այդ էլ պետք է ասեք, ինչի։ Օրինակ 6-ից գումարած 4-ը 10 է, չէ, հանած 4 եմ գրում, էլի զույգ է, գոնե ես ասեք, ինչի։ Ինչի չի փոխվում զույգությունը։ Դու կարող է շատ ելնի քիչ ելնի։ 10-ն էլ 6 գումարես, ընդհանրենք 16, հանես 4, տարբեր է 12-ը։ Ինչի զույգությունը չի փոխվում։ Ասադրիշները չեն փոխվում, կամ զույգ են տենց։ Տարերով մի անգամից երևում է։ Հա, տեսեք, ես որ հանած եմ գրում, չէ, սրանից ինչքան է փոքր, դա ասեք։ Այդ 8-ը ինչ է։ Չէ, ենթադրենք ստե 3 եմ գրում։ Ասենք թե 7-ին գումարած 3-ը 10 է,
7-ից հանած 3-ը 6 է։ 4-ը տարբերություններ էլի միտքս։ Հա։ Տարբերությունը 6 է։ Այդ 6-ը ի՞նչ է։ Հա, զույգ թիվը, սրանց հետ ի՞նչ կապ ունի։ 2 հատ 3-ն է, էլի, այդ պետք է պատկերացնեք։ Ինչ թիվ է լինի, կենտ է լինի, այստեղ զույգ է լինի, եթե 2-ով բազապատկում եք, զույգ թիվ է տալիս։ Ցանկացած թիվը, չէ, զույգ էլ կենտ էլ, եթե 2-ով, սաղ է սա իմաստ, 2-ով բազապատկում ես, հա, ինքը զույգ թիվ է տալիս։ Իսկ եթե զույգ թիվ է տալիս տարբերությունը, ուրեմն նշանակում է զույգությունը չի փոխվում։ Այսինքն եթե ինքը զույգ էր, էլի մնում է զույգ, կենտ էր, էլի մնում է կենտ, որտեվ կենտից հանած զույգ թիվ կենտ է։ Այսը մի քիչ բան է անվա, ֆիզիկա չսիրողների համար ասեմ, հակված ինչ-որ բան է նմանվեց։ Ենթադրենք գնդակ ինչ-որ բարձրությունից գցում ենք, լավ, վերցնենք 10 մետր, մի քիչ թռնում է վերև, 3 մետր բարձրանում է վերև, այս գետնի մակարդակն է, սա էլ 3 է։ Խնդիր կա էլ մի թեթև հիշեցնեմ, տեղափոխություն սկզբնակետը վերջնակետին միացրած վեկտորն է։ Դրա մոդուլը ասում են ինչքան է փոքր ճանապարհից, իսկ ճանապարհը լրիվ հաշվում ենք, սա էլ։ Հիմա այս ճանապարհը, անցած ճանապարհը գնդակի։ Այսի 13 է լավ, չէ՞։ Այն էլ 7։ Ուրեմն մեծ է ինչքան 6-ով։ Հիմա այս թիվը որ փոխեմ, այս թիվը կփոխվի թե չէ։ Այս մնան նույնը, 10 մետրը շինեմ 15։ Չէ։ Ինչի՞ չի փոխվում, այսը որ 15 շինեմ։ Կարող է փոխվի։ Դե հիմա տեսնենք, հաշվենք, կտեսնենք, որ չի փոխվում, բայց հաշվենք։ Այս քանը կլինի ինչքան 12 կլինի, չէ՞։ Սա էլ 18, կլինի 18-ից հանած 12, 6։ Չփոխվեց, ինչի՞։ Մի հատ բան հասնի, այսինքն նույն, եթե գնդակը նույնն է, երկու բարձրությունից որ գցես, ինքը այդ ադաչան գետից 3 մետր все-таки բարձրանալու կարող։ Չէ, այստեղ այդ ֆիզիկայի բանը չեմ ասում, ընդես շփում բան, պրոստը մաթեմատիկական հարց է, հա, պրոստը 3 մետրի վրա։ Եթե սա այս թիվը 10-ը փոխեցի, զգացեք, տարբերությունը չփոխվեց, ինչի՞։ Որովհետև դրա այդ մեկտեղ են մնացած բաներն են։ Անտեղափոխությունը մեծացավ համեն։ Այս 6 ստացանք, 6-ը ինչ է, ստեղ որ հարցնում էի։ Հիմա պետք է ասեք 2 հատ 3 է, հենց դրանից հիշեցի։ Նայեք, տարբերությունը ինչ է։ Սա, ըստից սկսենք։ Ճանապարհը էս է, թել է, էլի։ Իսկ տեղափոխությունը այսքան։ Ինչքան է շատ, այսքանը թելը կտրենք գցենք 2 հատ էս է։ Գնա գալը։ 2 հատ 3-ով շատ է, պատկերացրեցինք։ Այս շատ նման է, էլի սրան։ Ենթադրենք ես մեծը A նշանակեմ, այն էլ B։ Կլինի A պլյուս B-ից, սա B որ նշանակեմ, սա A։ Այս նախնականը։ Պետք է հանենք, տեղափոխությունը արդեն մնում է A մինուս B, հասկանալի է։ Այստեղ է, էլի որ ասեմ, փակագիծ է պետք է գալիս։ Որ բացում ենք, գիտեք, նշանները փոխվում են, A-ն ջնջվում է, I ջնջվել բառը նշանակում է, որ I-ից կախված չի։ Մենք թվով պարզ տեղադրեցինք, տեսանք, 15 չունի 20, ինչ ուզում եք դրեք։ 4 դրեք, 6 դրեք, 7 դրեք, այս թիվը նույնը կմնի։ 2 հատ B։ Եթե ես փոխեմ, արդեն վրաս կփոխվի կրկնակի։ Ես այդ մի մետր բարձրացնեմ, տարբերությունը 2-ով կփոխվի։ 8 կլինի, էլի տարբերությունը ոչ թե 3 կլինի, պատկերացրեցիք։ Բայց եթե զուտ մաթեմատիկորեն չնայենք, ֆիզիկա հաստատ տարբերվում է, չէ՞։ Այսինքն եթե 10 մետր բարձրությունը գցենք 15-ից կտարբերվի։ Հա, դե եթե պայմանները նույնն են, հա պարզ են, դե պոտենցիալ էներգիա կա, կինետիկ էներգիա շփում է, տարբեր բաներ։ Զույգություններ պատճառը
Այս մեկին գումարած, հա, որ գումարման նշանը փոխում ես հակառակ հանման նշանի, հա, ինքը զույգությունը չի փոխվում այդ արտահայտության, ամբողջ արտահայտության, քանի որ նախնական վիճակում, եթե բոլորը գումարած են, մենք գիտենք նա կեն թիվ է, հետևաբար ինչքան էլ նշանը փոխես, թիվը անդադ կփոխվի, բայց երբեք զույգ թիվ չի դառնա, հա, հա, բայ իհարկե, հա, նո այդպես մի քիչ էլեմենտար ձևն էլ կա, որ ինչ-որ բաժակներ են դրած, մեկը շուր տված է դրած, մի գործողության ժամանակ թույլատրվում է երկու հատը դիրքը փոխես։ Ինչ-որ կարաս նախնական դիրքի գաս, էլի ընդհանրենք սկզբից, դու կարելի է մտածել այդ խնդիրը բան անել։ Եթե երկու բաժակ ես փոխում, էլի զույգությունը չի փոխվում։ Ինչքան է սենց երեսները վերևն է, ընդհանրենք 10-ը դառնում է 8։ Կամ եթե մի հատ է սենց ես փոխում, էլի 8 էլ մնում է։ Այդ զույգության մոմենտը շատ կարևոր է, էլի շատ բարդ խնդիրներ, մեկը տեսնում ես էլեմենտար լուծվում է կամ էլ նո էս էլ է լուծվել, էլի ապահովել, որ չի լուծվում էլ այդ բանով։ Այսինքն շատ է կարճացնում, էլի։ Էլ չես դնում միլիոն անգամ գործողություն անում, փորձում, բան անում, մի հատ մտածում ես, այդ հարցը փակում ես։ Կամ այն շախմատի խնդիրը, որ հանած է, անդադ փորձում են ժամերով, դպրոցում բան եւ այլն, էլի։ Այնտեղ էլ գույնի հարցն է, այնտեղ զույգությունը բռնում է, բայց կարևորը գույնն է։ Որ այդ դոմինոյի բանը ծածկում է մի հատ սև, մի հատ սպիտակ։ Իսկ եթե դու երկու հատ սև կամ երկու հատ սպիտակ ես հանում, կոպիտ ասած ռեգուլիրովկայից գցում ես, արդեն չի ստացվում։ Ինչքան ուզում ես բան արա, հա, ինչ ուզում ես արա, բան չլինի։ Դու գույներով էլ շատ հետաքրքիր խնդիրներ կան։ Ուսմա հարթությունը կարող է երկու տարբեր գույնով ներկել, երկու տարբեր գույնով, որ մի մետրի վրա տարբեր գույներ են միշտ։ Ամեն այսպես ցանկացած տեղ ասեմ ես մի մետր է ուրիշ գույնն է, էս ուրիշ գույնն է։ Հնարավոր է թե չէ։ Ցանկացած։ Հա, ոնց հարթություն է։ Ընդհանրապես երկու գույնով ներկեք ու ցանկացած մի մետրի վրա նույն տարբեր գույնն են։ Շատ սիրուն լուծում ունի այդ գույները չեն հերիքում էլի։ Եթե ոսոր կոպիտ ասած այդ հարթության վրա դու հավասարակողմ եռանկյուն գցես։ Այս երկուսի գույնը որ բռնեց, համընկավ է սենց ասած։ Էլ էսի վայրատ չունի, կամ սրա հետ է համընկնում, կամ սրա հետ։ Վсё, խնդիրը վարքյանական լուծվում է։ Էլ չես դնում նկարես, էս ինչ անել։ Հասկացաք։ Ուրեմն հարթությունը չի կարելի ներկել երկու տարբեր գույնով, այնպես որ ինչ-որ ամեն մի մետրի վրա տարբեր գույն են։ Դե երեք գույնով հա կա բան անեն։ Տարածականն էլ արդեն ուրիշ անում։ Դե լավ, մի քիչ այս արտադրիչները վերլուծելը կրճատ բազապատման բանաձևեր բաները, ու ինչ-որ չափով ոսոր ասած յուրացրեցիք, մի քիչ առաջ գնանք։ Այն ամենապարզ հավասարումներից սկսենք։ Հա, այդ հին բաներից, որ լուծում եք հարցեր, եթե կա, գագի կամ ասեք ով։ Այդ կրկնողությունից գնում եք, այդտեղ բան արեք, կարող է հարցեր առաջանան, դուք էլ փորձեք գրեք, էլի։ Օրինակ ասում եք առաջին աստիճանի միանայտով հավասարում, ամենաէլեմենտար բանն է։ Առաջին աստիճան հավասարում ասում նկատի ունենք, որ այդ x-ը առաջին աստիճանի բազմանդամ է, ենթադրենք ax + b-ն է։ Հա, մի քիչ այդ բազմանդամների միանդամների բառերը հիշեցնեմ, որ պրոբլեմ չառաջանա, էլի։ Միանդամ նշանակում է ինչ-որ մենակ արտադրյալով ու աստիճաններով իրար հետ կապված, հա, մեկ էլ կարող է թիվ լինի։ Սա մի վարքան, սա մի անդամ է։ Այսինքն գումարում հանում չկա, էլի, կարճ ասածը։ Հանում լինի երկանդամ։ Հա։ Թեկուզ այա հանես բե, էսը երկանդամ է։ Դրա մենք ասում, երկանդամի գումարի քառակուսի։ Հա, բաժանել էլ բազմանդամ չենք ասում։
այդ բաժանելու հետ առաջում գործ ունենք տարերով, հա։ Բաժանելը ընդհանրապես բազմանդամ չի։ Հիմա սա բազմանդամը, որ կազմված է մի անդամներից։ Տարբեր ձևի կարող են լինել, աստեղ 6, x, y։ Հա, հիմա սա կոչվում է գործակից։ Նման անդամները գիտեք, եթե չգիտեք, ասեմ, նման անդամների միացումը, եթե տառային արտահայտությունը լրիվ նույնն է, տարերը նույնն են, ցուցիչները նույնն է, դրանք նման բազմանդամներ են կոչվում, կարելի է միացնել։ Դե օրինակ ստեղ կարելի է ասել, ենթադրենք հանած A, B, C քառակուսի, սրանք նման անդամներ են, կարելի է միացնել։ Ստեղ դեմը պատկերացնում ենք 1, 3-ից հանած 1, 2։ Սա իրենց ներկայացնում է 2 A, B, C քառակուսի։ Եղավ նման անդամների միացում բառը սա է։ Այնտեղ էլ օգտագործում անում ենք, բայց ահագին ուրիշ տեղեր պետք են գալիս։ Այդ նման անդամների միացումը էլի մեր արած գործողության բանն է, ոնց որ ընդհանուր արտադրիչը դուրս բերենք։ Տեսեք, ընդհանրապես սա ենք անում։ A, B, C քառակուսի արտադրիչը երկու տեղից էլ դուրս ենք բերում, հենց հիշեք, որ հանգարց չխառնենք։ Ստեղ մնում է 3, առաջի գումարն է, երկրորդը 1։ Սա որ միացնում ենք, սա է ասում։ Հասկացաք։ Նման անդամների միացում բառը նշանակում է տառային արտահայտությունը ընդհանուր հանել, թվերը գումարել կամ հանել։ Հասկանալի է։ Հիմա բազմանդամի աստիճան բառը ինչ է նշանակում։ Հետևյալ բազմանդամի աստիճանը նույն մի անդամից սկսենք։ Ստեղ ցուցիչները չեն գրում 1, ստեղ 2։ Այս բոլորը գումարում են 4 աստիճանի բազմանդամը։ Մի անդամ է սա։ Իսկ ընդհանուր բազմանդամի աստիճանը հաշվելու համար ենթադրենք մեկը x քառակուսի y է, լավ, մեկը xy, այդտեղ թիվ կա, թիվը չի փոխում։ Հանած x գումարած y քառակուսի։ Բազմանդամի աստիճանը համարվում է ամենամեծ աստիճան ունեցող գումարելու աստիճանը, 2-ին գումարած 1։ Դրանք բառերը, սահմանումները պետք է իմանաք։ Եղավ աստիճանը 3 է։ Հա, հիմա սովորական մի տառով որ գրենք, x քառակուսին ինքը մի անդամը բազմանդամի մասնավոր դեպքն է, ինքը առաջին երկրորդ կարգի բազմանդամը։ X-ը միայն առաջի աստիճանի բազմանդամը, հա, երկրորդ աստիճանը պետք է ասեք։ Հա։ Թիվ կոչեցյալ ենթադրենք 5-ը գրա, սա էլ է բազմանդամ։ Ինքը 0 աստիճանի բազմանդամը։ Որտեվ կարող են գրել 5 անգամ x-ի 0 աստիճան, չէ, 0 գիտեք, 1 է նշանակում։ X-ը մի անդամ է։ Հա։ Ուրեմն կամայական թիվ 0 աստիճանի բազմանդամ է։ Եթե ասենց x-ը առանձին, ինքը առաջին աստիճանի բազմանդամ է, ասենց երկրորդ աստիճանի։ Կարող է x գումարած y լինել առաջին աստիճանի է։ Շատ չեմ ուզում խորացնեմ, այս հավասարան լուծելուց է, էլի պետք գալիս դրա համար։ Հա, բացել ինքը առանձին հետաքրքրություն ներկայացնում է։ Իսկ 0-ի աստիճանը չենք սահմանել։ Ինչու, որտեվ 0 անգամ ըստ x-ի ինչ աստիճան էլ գրենք 0, 1, 5 աստիճան, էլի 0 է։ Դրա համար անորոշ է։ 0 աստիճան, բոլոր թվերը բացի 0-ից 0 աստիճանի բազմանդամ են։ 0-ն Ոսոր ասած բազմանդամի աստիճանը 0 թվի որոշված չի։ Հիմա մենք որ ասեցի առաջին աստիճանի հավասարում ենք նամ, սրանք թվեր են, անուբ են։ X-ի ցուցիչը նայում ենք, եթե ան 0 չի, 1 է։ Առաջին աստիճանի բազմանդամը։ Մի քիչ նոր տարբերություն կա, առաջին աստիճանի հավասարում, հետո գծային հավասարում։ Հիմնականում ոսոր համարեն նույնն է, բայց բազմանդամների խիստ սահմաններով նույնը չի։ Օրինակ առաջին աստիճանի բազմանդամի դեպքում, եթե առաջին աստիճանի հավասարում ենք ասում, ան պետք է անպայման 0-ից տարբեր լինի։ Եթե 0 եղավ, ուրեմն ինքը x-ը չկա էլ։ Եթե չկա 0 է, իր ցուցիչը որոշված չի, աստիճանը որոշված չի։ Ուրեմն առաջին աստիճանի հավասարումը վերջնական բերում ենք այս տեսքի ու սրա լուծումը քանի որ ան 0 չի, շատ էլեմենտար պարզ բան է։ X-ը հավասար է B-ն բաժանած A-ի։ Վերջ։
Սրանք թվեր են, ինչ թիվ ուզում ալնի։ Ընդհանուր դեպքում կոտորակ եւ այլն, իրական թվեր են, դրական, բասական եւ այլն։ Ի տարբերություն դրա, որ գծային հավասարում ենք ասում, գծային։ Գծայինի դեպքում ան կարող է 0 լինի։ Հիմա կասեմ այդ գծային բառը որտեղից է գալիս, մի հատ այս մոմենտը նշեմ։ Ուրեմն գծային հավասարման դեպքում հա գծային հավասարման կարճ ասած մասնավոր դեպքը, երբ որ անհավասար չէ 0-ի, անվանում են առաջին աստիճանի։ Որ քառակուսի հավասարումը երկրորդ աստիճանի։ Ընդեղ մենք նշում են անհավասար չէ 0-ի, թե չէ կիշնի առաջին աստիճան կամ էլ ոչ մի աստիճան է։ Չէ, ax քառակուսի + bx + c տեսքը կա։ Հիմա այդ մի քիչ նոր տարբերությունը կա, ու այս շատ օգտագործում այդ գծային հանրաշի մեջ եւ այլն։ Հիմա առաջին աստիճանի դեպքում պարտադիր չի, ուրեմն եթե մենք ունենք այս հավասարումը, մենք համարում այդ դեպքերը նշենք, առաջինը մի լուծում կամ միակ են ասում, դրանք նույն բառն են, միակ արմատը կամ, հա, լուծումն էլ կասեմ, միակ լուծում։ Երբ Գրեցի, հա, ասես երկար գրել պետք էլ չի, անհավասար չէ 0-ի, եղավ։ Բեն կարևոր չի ինչա, կարա 0 լինի, բաժանում է 0 թվի վրա, 0 է, այդ բեն ստեղ գործ ունի։ Այդ միակ լուծումը x-ը հավասար է բեն բաժանած a։ Հա, նախ ասեմ, հավասարում լուծել ինչ է նշանակում։ Խիստ սահմանումը իմացեք, որովհետև ցանկացած հավասարում, այս փոքր բանի համար, ամենահեշտ էլեմենտար հավասարման համար, այդ բառերը սովորեք։ Հավասարում լուծել նշանակում է գտնել նրա բոլոր արմատները կամ ապացուցել լուծում չունի։ Հավասարում լուծել նշանակում է գտնել նրա բոլոր արմատները կամ ապացուցել լուծում չունի։ Արմատ բառը նշանակում է, որ x փոփոխականի փոխարեն մենք տեղադրենք համապատասխան թիվը, արմատը թիվը, ստանանք նույնություն։ Կամ արմատի փոխարեն մենք օգտագործում են լուծում։ Գտնել նրա բոլոր լուծումները։ Էդ էլ ընդունված էլի։ Բոլոր լուծումները։ Իսկ լուծում անվանում է այն համարժեք էլի արմատ բառին, որ տեղադրենք տա նույնություն։ Հասկացաք։ Հա։ Արմատ նշանակում է այն թիվը, որ տեղադրես նույնություն, նույնությունը հասկանում եք արդեն ինչա։ Կոպիտ ասած թիվը թվին հավասար, հավասարությունը ճիշտ լինի, նույնություն բառը ճիշտ լինի։ Ցանկացած հավասարում լուծելուց պետք է տեղադրեք, տեսնեք թիվը թվին հավասար է, վերջնական փակում է։ Շատ են սիրում պատասխան նայել բան վրաց, հեշտ պետք չի։ Հավասարում լուծելը այն է, վերջնական հարցը լուծած, եթե տեղադրեք տեսել ես թիվը թվին հավասար է, դրանից այն կողմ էլ բան չկա, էլի։ Դե հենց էլ նոմա աշակերտներ բան վախենում են, լուծել ենք ես իմ ճիշտ է, թե չէ, ես եմ ստացել։ Չէ, կամ պետք է ասեն կարողանում են լուծել, կամ չեն կարողանում։ Հա, այդ ստանալ բառը արդեն պատասխանի կպած բան է, էլի, արմատ ստանալ։ Էսը առաջի դեպքն է, սա։ Երկրորդը Եթե անհավասար է 0-ի, դες ես դեպք է պատահում են, այդ ստուգելուց էլ հարցրել եմ, եթե ան 0 է, ոսոր ասած աշներս գցում ենք B-ի վրա, եթե ան 0 է և B-ն հավասար չէ 0-ի, սա գիտեք չէ, երևի լուծում չունի, լավ գրենք չունի կարճ, արմատ չունի, կամ լուծում չունի։ Ինչ է, այսպես ոչ շատ բուտ չմնա, մենք այսպես օրինակ գրենք 0 անգամ x-ը հավասար է 0-ից տարբեր թիվ կարանք ասենք, օրինակ 7։ X-ի փոխարեն ով էլ ինչ ասի, ինչ թիվ ասի, 0-ը բազմապատյան երբեք 7 չենք ստանա։ Չէ, 0 կստանանք, որը 7-ին հավասար չի, եւ ոչ մի թիվ լուծում չի։ Երրորդ դեպքը էլի շատ բարձ բան է։ Եթե անհավասար է 0 եւ B-ն էլ միաժամանակ 0, հա։ Այս դեպքում
կարճ ասած անթիվ են ասում կամ R գրեմ։ R ռեալ թվերի բազմությունն է, իրական թվերի բազմությունն է։ Բոլոր թվերը էլի բացի կոմպլեքսներից։ Եթե սա էլ է 0, սա էլ, մատ գրենք տեսնենք։ Ասածը կարելի է այսպես բաց գրել։ Մի սովորեցնում այսպես, որ բաց գրում են։ Այն որ համատվում էլ, ապրանքը սարքում են, մատ կնոպկա սեղմել է պետք է, այսի կնոպկա սեղմելն է։ Գալիս հասնում են դե վախենում են, մտածում են կամ ճիշտ է կամ սխալ է եւ այլն, ասես որ գրում եք լավ երևում է։ Թե չէ որ մի հատ այնց A ու B-ը հավասար չէ, մի քիչ մութ է, էլի։ Խոսակցական ասում եմ, հասկացաք։ Հիմա այստեղ ով ինչ էլ x-ը ասի, ցանկացած թիվ լուծում է։ 0 բազապատկը 0 կտա։ Շատ էլեմենտար բան է։ Սա գծային հավասարումը, հա, այդ բառը ասեմ, որտեղից է գալիս, գծային բառը գալիս է, որ այս մեր ֆունկցիան AX-ը կամ B-ն էս կողմը բերեք։ Y-ը հավասար է AX մյուս 10-ին կասեմ է։ Պլյուս B սա գծային ֆունկցիա է։ Այսինքն գրաֆիկ բառը, եթե սրա գրաֆիկը մենք կառուցում ենք, ինչ-որ գիծ է տալիս, ուղիղ գիծ։ Հա, գիծ որ ասենք, ուղիղ նկատ, ասես գծեր են։ Տարբեր։ Եղավ։ Բայց գծայինի դեպքում մտնում է նաև ան, որ ան կարա 0 լինի։ Այդ դեպքում մեր գրաֆիկը, այս x-ը, սրանք հետո մանրամասը կասեմ, էլ հիմա նախնական։ Այս զուգահեռ գծեր են ելնում ինչ-որ x-ին։ Եղավ սա էլ է գծի տեսակ։ Դրան բար ան 0 լինի չլինի, էլի մտնում է մեր գծային ֆունկցիայի մեջ։ Բայց այդ առաջին աստիճանի բարի մեջ չի մտնում։ Եթե ան 0 լավ, այս AX-ը կամ այս քանը հետը կամ B-ն այս կողմը բերած մինուս նշանով, վերջ, ինքը առաջին աստիճանի բազմանդամ չի։ Բայց գծային է։ Սա գծային հավասարում է, սա։ Սա էլ գծային ֆունկցիա։ Այս Y-ը հավասար է AX + B-ն, լրիվ ընդհանուր տեսնել չի, ինքը այս թեք գծերից բացի ուղիղ գծեր էլ, որ թեք են առածներ են, այս զուգահեռ դել է պարունակում, բայց սրա վատենա այս գծերը չկան։ Ինչի, որտև Y-ի դեմը տար չկա գրած, որ մենք ասենք սա կարա 0 դառնա։ Դրան բար ուղի ամենաընդհանուր հավասարումը հետևյալ ձև է։ Պլյուս C կամ հավասար է 0-ի կամ C-ն էս կողմ։ Ստեղ 1 արդեն Y-ը չենք կարա 0 շինենք։ Իսկ ստեղ որ B-ը տարա, B-ն 0-ի դեպքում մենք ստանում ենք AX հավասար է C, եթե ան 0 չի, C-ն բաժանում ենք A-ից, ստանում ենք X-ը հավասար է մինուս C-երորդ, դրանք այս գծերն են, Y-ներն են։ Ամենաընդհանուր տեսքը է սա։ Սա երևի մյուս անգամ էլ է, մանրամասը բացատրեմ։ Այդ գծային բառը այդտեղից է գալիս։ Կարող է ժամը քանիսն անել դուք հիմա։ Մի ժամ։ Ուղիղ 4 մի ժամ անենք, մի ժամ անցել։ Մի 5 րոպե կամ շատ 10։ Մի հատ կարելի է այս դեպքը, որ ան ու B-ն իրարից կախված են, այս քանի դեպքն էլ քննարկենք, նոր ասենք գրքի թեթև առություններ կա կլուծենք բան կանենք ու խնդիրներին ոսոր կարոտել եք։ Տեքստային են իմ ասում խնդիրը էլ, որտեղ բոլորն է խնդիր են։ Մի քանի հատ կլուծենք ու տանը արգին կլուծենք։ Լավ, հիմա այսպես խառնած մեր թեմային էլ է վերաբերում էլ A քառակուսի մինուս B քառակուսի։ Ենթադրենք այս տեսքի սրանք պարամետր են անվանում։ Պարամետրը մի քիչ բարդ թեմա է համարվում դպրոցում, բայց ինքը ընդհանրապես բարդ բան չէ։ Ենթադրենք այսպես հավասարում է։ Կարանք, հա? Այս հավասարությունը պարամետր։ Չէ, պարամետրով հավասարում։ Հավասարում արմատը բան, դա x-ին է վերաբերում։ Պարամետր բառերը էլի տարային արտահայտություններ տարբեր բնույթի հարց են տալիս, հեսա կասեմ։ Օրինակ, I-ի ինչ արժեքների դեպքում հավասարումը ունի միակ լուծում։ Ստե պարզ գրում ենք, ան հավասար չէ 0-ի պրծնում ենք։
Կամ այս մյուս տեղերը էս նշում ենք։ Հիմա այնց է, ոսոր բենել անել իրար հետ կապ, ըստեղ էս չէր ու կապված են, չէ՞։ Իսկ ըստեղ կապված են, այս արտահայտությունը նույն անա ըստեղ էլ կա։ Հասկացաք։ Հիմա ենթադրենք առաջի հարց է տալիս։ Եթե հարց չտա, մենք ենք վերլուծում։ Առաջքնությունները ասում ենք I-ի հետևյալ արժեքների դեպքում էս է։ I-ի հետևյալ արժեքների դեպքում սա է, լուծումը I-ի մյուս արժեքների դեպքում սա է։ Պարամետրով հավասարման վերլուծությունը դա է։ Սա որ գրել ենք, դրա համար այս օրինակը բերեցի, որ այս 3 դեպքերն էլ առանձին քննարկենք։ Հիմա միակ լուծում երբ կունենա, երբ որ an հավասար չէ 0-ի, I-ի դերը ինչ խաղում այսքանն է։ X-ի դիմացի արտահայտությունն է։ Ուրեմն գրում ենք առաջի դեպքում մի լուծում, լավ, կար գրեմ։ Մի լուծում կամ միակ լուծում, մի հատ արմատ եւ այլն։ Մի լուծումը այնա, որ A քառակուսի մինուս 1-ը հավասար չէ 0-ի։ Սրա հետ գործ չունենք։ Ան հավասար չէ 1-ի։ Նակ 1-ի։ Մինուս 1-ն էլ է դա, պլյուս մինուս 1, չէ՞, 1-ի։ Այսինքն սա երկու ձև են անգամ լուծեցին, կարանք, էլի արտադրիչները վերլուծենք։ Մի ձևը սա է, կամ սա է 0, հավասարում ենք լուծում, կամ սա, հետագայում պետք է կա։ Ուրեմն կամ A պլյուս 1-ն է 0, մի քիչ երկար է, հեսա կարճ կասեմ, կամ էլ A մինուս 1-ն է 0։ Ստեղից հետևում է, որ այս բաները ստում է բոլորն է գիտեն, որ հավասարման մի մասից մյուսը տանում, նշանը փոխում ենք։ Հա։ Էլի մանրամասը կասեմ։ Կամ այս մեկը բերում ենք այս կողմ թերի քառակուսի հավասարման, մի անգամից գրում ենք, ան հավասար չէ, հա, ստեղ դա չէ էր, հա, պլյուս մինուս 1։ Ստեղ էլ հավասարման նշան դրեցի, այս անհավասարման նշանը նույն ձևի լուծում ենք, ոսոր հավասարը պարզապես չենք ասում։ Ուրեմն հավասարը ունի միակ լուծում, եթե անհավասար չէ, պլյուս մինուս 1-ի։ Այսինքն կամ 1 չի, կամ էլ մինուս 1 չի։ Ուրիշ ինչ թիվել դնենք լավ է։ Երկուս դնենք օրինակ մտքով։ 3x հավասարը ինչ-որ բան է, ասենք չենք էլ հաշում։ Ունի մի լուծում։ Վտանգավոր բան չկա։ Սա եթե նշեցիք բակտեմ էլ նկան տեղ չկա, հա։ Բոլոր հա։ Հիմա երկրորդ դեպքը։ Դա կարաս գրելու, մտքով կարակ ասեք, երբ չունի լուծում։ Սրան նայելով էլ կամ ընդհանուր հասկանալով։ Եվ բեն հավասար չէ 0, մտքով կարակ ասեք, չէ։ Ինչև գես։ Չէ։ A մինուս 1-ի դեպքում։ A մինուս 1 եթե տեղադրեմ, սա կլինի 0, սա կլինի մինուս 2։ Բա սա երբ կլինի անտիբադության լուծում։ 1-ի դեպքում, հասկացաք։ Երկուսն էլ 0 կլինի։ Աշկի տեղը ուկնել կհանել։ Դա գրելով էլ այրևն, բայց շատ ցանկալի է, մինչև գրել է, էլի նկատեք, լավ։ Երկրորդը, եթե A քառակուսի մինուս 1-ը, ոսոր գրած է, նկարում ենք այսպես ասած։ Պետք է հավասարանի 0-ի, իսկ B-ն A մինուս 1-ը հավասար չէ 0-ի։ Սա միաժամանակ, համակարգի նշան։ Ըստեղ առաջինից գալիս է A-ն պլյուս մինուս 1, երկրորդից A-ն հավասար չէ 1։ Այսինքն սա սրա մեկը չի թողնում։ Այս երկուսի լուծումը տալիս է A-ն հավասար է մինուս 1։ Կարող է ինչ-որ բան խառնել ենք, պարամետրի հարցնել էլ հավասարում լուծելուց, ոսոր ասած ավելի լավ պատկերացնելու համար, տեղադրում տեսնում ենք, 1-ի քառակուսի
-1-ի քառակուսի -1 անգամ x-ը պետք է հավասար լինի -1 -1։ Սա հասկանում ենք 0, միշտ x-ը պահում ենք, էլի չենք վերել, եթե շատ դեպքերում պահում են, ասում են չեղավ, հավասարում լուծել, եղավ, չեղավ, չեն ասում։ Ասում են կամ լուծում ունի, չունի, անտիբազմությանը, որն է լուծումը եւ այլն։ Սա լավ երևում է, որ լուծում չունի։ Այս 1/2-ի պատասխանն է։ Երրորդը կարելի է հենց ոսոր ասած տեղում բան անել, եթե նշել եք, սա մի թեթև մաքրեմ։ Երրորդը երկուսն էլ պետք է 0 լինեն։ Ու սա էլ։ Եղա, հավասար է 0, սա հավասար է 1, ստեղ էլ արդեն ասում է պետք է 1 լինի, -1-ը պետք չի։ Այս երկուսի ընդհանուր լուծումը անհավասար է 1-ի։ Այս տարածված պարամետրով հարցեր տարբեր այդ շտեմարաններում բաներում կա, սովորական գրքերում էլ։ Դե հիմա այս գրքում չկա, բայց քանի որ թեմային էր վերաբերվում, այս a քառակուսի մինուս b քառակուսին գիտեք ֆորմուլան բան եւ այլն, հավասարման լուծումն է, դրա համար ասել ստեղ կարելի ասել։ Այս դեպքում ուրեմն եթե տեղադրենք, հիմա 0 անգամ x-ը հավասար է 0-ի, այս դեպքում անտիբազմության լուծումներ։ R-ը կարճ գրում են, այսինքն Այն մյուս դեպքն էլ երևի նշանակումը տեսել եք բազմություններ լեսով, գրում են դատար բազմություն, լուծում չունի։ Դա դատար բազմության նշանն է, մի քանի դասից բազմություններն բացատրեմ ինչ է, ինչ չի։ Եղավ։ Ուրեմն եթե հարց տված չէ, այսպես հավասարում է, մենք վերլուծում ենք։ Ասում ենք, եթե a-ն հավասար չէ 1 կամ -1, մեր հավասարումը ունի մի լուծում։ Լուծումը սկի պետք էլ չի գրել։ Այնպես չի, որ ասում է լուծեք, արմատները գտեք։ Պարամետրով հարցերը այդտենց են, երբ ունի 2 լուծում, 3 լուծում, 4 լուծում, լուծում չունի, անտիբազմության լուծում ունի եւ այլն։ Պարամետրով հարցերը այդ տիպի են։ Մյուսը ասում են, եթե a-ն -1 է, այս հավասարումը լուծում չունի, դատար բազմությունն է։ Երրորդ դեպքը ասում են, եթե a-ն 1 է, այս հավասարումը ունի անտիբազմության լուծումներ։ Հասկանալի է։ Լավ։ Այս ամենահեշտ հավասարը, նախ մի անհայտ է, հետո առաջին աստիճան։ Հետո գալիս է, ոնց որ երկու ճյուղավորում էլ հավասարը։ Այս աստիճանն է բարձրանում ցուցիչը, քառակուսի հավասարում խորանար 4 աստիճան, D5-ը ֆորմուլա չունի ընդհանրապես, կամ էլ մի աստիճանի հավասարը, բայց հավասարումներն քանակն է շատ։ Այդ քանակը որ շատ է, արդեն համակարգ են ասում, սիստեմ կամ։ Այդ հավասարում լուծերն է շատ տարածված, համակարգերի լուծումներ էլ n անհայտով m հավասարում եւ այլն, էլի պարտադիր չի թվերը հավասարն են։ Իմիգվադրությամբ այդ է շատ մոդա, էլի մաշին լեռնինգի ասած, այն անհայտով m հավասարում լուծելը։ Լավ, հիմա մի երկու հատ հավասարում օրինակ գրեմ լուծեք, հետո կասենք խնդիրների։ Այն սովորական ամենապարզ դեպքը ասել 3x + 4 հավասար է, ընդհանրենք 4x - 5, ես մի բան։ Հայտնիները հավաքում ենք աջ մասը, անհայտները ձախ մասը, այդ հատկությունները երևի գիտեք։ Հավաքել նշանակում է մի մասից մյուսը տեղափոխել, դա նշանակում է նշանը փոխվում է։ Նշանը փոխվում է, որովհետև այդ նույն բանը, որ ստեղ օրինակ 4x-ը գա, ստեղ մինուս է դառնում, ասեմ ինչի։ Որտեղ ընդհանուր հատկությունը հավասարման երկու մասին կարելի է գումարել նույն թիվը, նույն արտահայտությունն, այսպես գումարել ասելը մինուսն էլ հետն է, -4x անեմ, այս մասն էլ, այս մասն էլ, այս 4x-ը կվերանա, այստեղ 4x-ը հանդես կգա։ Նույնն էլ այստեղ, եթե երկու մասից անեմ ես 4, այստեղ բարեր կան, էլի, ավտոմատ այս գործողությունները անում ենք, այս գործողությունը անելուց հետո մենք ստանում ենք համարժեք հավասարում։ Այդ տեսական խիստ բառը համարժեք նշանակում է երկու հավասարում համարժեք են, եթե նրանք ունեն նույն լուծումը։
Այսինքն մեկի լուծումը մյուսին էլ է, այն մյուսի լուծումը առաջինի համար էլի լուծումը։ Դրանք կոչվում են համարժեք հավասարներ։ Այս գործողությունը, որ անում ենք, բերում է համարժեք հավասարման։ Հավասարման երկու մասերին կարելի է գումարել, կարելի է հանել նույն թիվը։ Հավասարման երկու մասերն կարելի է բաժանել 0-ից տարբեր ցանկացած թվի վրա կամ բազմապատկել ցանկացած թվով։ Հիմա մենք այդ հանում բառի փոխարեն կարելի է միայն գումարում ասել, ինչու, որովհետև մինուսը գիտենք, եթե գումարած մինուս թիվն է հանումը։ Բաժանելը, ասте 5-ի բաժանելը, դա նույնն է բազմապատկես 1/5-ով։ Կարելի է այդ բառերը չառանձնացնել, էլի։ Ուրեմն կարելի է հավասարման երկու մասին գումարել նույն թիվը, կարելի է հավասարման երկու մասն էլ բազմապատկել 0-ից տարբերը, բայց նույն թվով։ Այն նոր տեսակ, չէ՞, 0-ով որ բազմապատկում լավ բան չի լինում։ 0 անգամ 6-ը հավասար է 0 անգամ 7-ը ճիշտ է։ Բայց բաժանում ենք 0-ի 6-ը 7-ի հավասար չի։ Անհետացությունները, որ ստացվում էր։ Լավ, հիմա այստեղ տեսնեք ինչ կլինի -5, -4, չէ՞։ Այստեղ կլինի x-ը -x-ը հավասար է -9-ի, երկու մասն էլ բազմապատկում ենք -1-ով կամ բաժանում ենք, ասած -1-ի։ Նշանները կփոխվեն, x-ը հավասար է 9-ի։ Հիմա ինչ իմանանք, ճիշտ լուծեցինք, թե սխալ։ Անպայման տեղադրում ենք, տեսնենք, ստուգում ենք։ Ինչքան էլ վստահ ենք ճանապարհին կարող է ոչ թե սխալվենք, այլ վրիպենք։ Որպեսզի ձերբազատվենք այդպիսի բաներից, հավասարման, համարման լուծած, եթե տեղադրել ենք, տեսել ենք նույնություն է տալիս։ Շատ հնարավոր է սխալնի։ Մի հատ էլ գտանք, ստուգենք, մի հատ էլ երրորդ անգամ է կզարմանանք, այս ինչ բանը սխալը կգտնենք։ Եղավ, 9 տեղադրենք, 3 հատ 9 թեկուզ մտքով 27 է 31, 9 անգամ է 31, հա, ես մենք պարապելուց ասեմ թարսի պես ճիշտ է լավ, որտեղ որ սխալ ալնում, ավելի լավ սովորացնում այլ ես քայլերը, ոնց կատարենք, ինչպես կատարենք։ Հետո մի քիչ որ կոտորակ ալնում են, ասենք թե էս բանա, x-ը բաժանած 3, գումարած 1/8, հավասարը 7 գումարած x 6։ Շատ դեպքերում էլ x-երը հավաքում են այս կողմ, թվերը այս կողմ լուծում են, հետո ասում են խաշփակ ենք անում եւ այլն։ Պետք չէ այդպես անել։ Մի անգամ է սովորեք, որ ազատվեք հայտարարից։ Էլ երկրորդ, ոնց որ ասած, հավասարումը որ գրում եք, հայտարար չմնա։ Հիմա այս 3 թվերի ընդհանուր հայտարարը որն է։ 24-ը, հա, ամենափոքրը գտնում ենք։ Հավասարման երկու մասերը բազմապատկում են 24-ով։ Ռիսկով կբազմապատկեք, ոչ մի վտանգավոր բան չկա։ Կարելի է սկզբի համապատասխան էս ցույց տալ, բայց հետո արդեն մտքով կանեք։ Այս առաջի քայլը շատ դանդաղ փակագծով ցույց ենք տալիս։ Գործնար ծանրանում ես այս բաները գիտես, չէ՞։ Բայց երկու թիվը գտի, որ գործողությունները անում են։ Գտել ես, որոնք են։ Մի հատ ստուգի։ Հա, ո՞ս գտար։ Ուրիշ մտածելու բան չունես, այն ակերի խնդիրը լուծը։ Շատ հեշտ խնդիր է, բա ինչ։ Հա, դու դպրոցականը սրանք թարմ է, դրա համար ինքը մի քիչ բան է, այլ է։ Հա, ոչինչ։ Հա, արդեն վերջնական արդյունքը եղավ։ Ար 64-րդ։ Մի քիչ գեշ բան է, բայց կստուգենք ոչինչ։ Հա։ Հա, նայենք մի հատ սա, այս քայլերը գնանք դանդաղ։ 8x գումարած 3, դե պատահական եմ գրել, այս ամբողջ թիվ սիրուն թիվ չի տա, այսպես ասած։ Հավասար է 20, այս 7-ը մի քիչ մեծ գրել։ 168, հա, մի քիչ մեծ թիվ գրեց էլի 7-ը։ Հա, ոչինչ, 4x։ Այս կարակ մտքով անենք, 4-ը գայս աստեղ 8-ից հանած 4, դարմա
4x հավասար է 165, x-ը հավասար է 165 4-րդ։ Չել կրճատվում էլ ենս բան չէ։ Հիմա ոչինչ ստուգենք։ Բայց կարող է ստվել լինի, որ բոլորը ընդհանուր հայտարար չունենան։ Չէ, հնարավոր չէ, ցանկացած թվերը ընդհանուր հայտարար կունենան։ Հա, բա իհարկե։ Հեշտ որ չէ, իրանք կբազապատկենք բոլորը։ Այն դեպքն նույնը, որ սրանք ընդհանուր բաժանարար ունեն, դրա համար ավելի փոքր թիվն է։ Բայց այստեղ 7 լինի, այստեղ էլ այնց ուրիշ բան։ 11։ Բոլորը պետք է բազապատկենք։ Մի քիչ երկար բան արտահայտություններ են, հա։ Բայց էլի լուծելը ստացվում է, էլի։ Սկզբունքորեն իմանալ է պետք։ Հա։ Հիմա կարելի է այս հատ տեղադրենք ստուգենք, ոչինչ։ Դվայնոյ կոտորակը տա, դա գործողություններն էլ էլի կասեմ ոնց են անում։ X-ը 165 4-րդ տեղադրենք, բաժանած, հիմա այստեղ մի բան ասեմ ես։ Կոտորակները եթե կրկնակի կոտորակա ենթադրենք, այսինքն AB-ն շատ է հանդիպում, CD, այսինքն կարելի է մոտները նշեք։ Սա ինչի է հավասար։ Հիմա AB-ն կետերով բաժանենք CD։ Ոսոր գիտենք, դեմ վերևա բարձրանում, B-ն իշտում է, բայց այս բաժանման գործողությունները ստում է բոլորն էլ գիտեն, կոտորակի գործողություն է, A-ն բաժանած B-ը։ Եթե կոտորակը, հա, եթե գրել եք, հա, մի հատ գրեք, նոր երյակը ցույց տամ, էլի։ Ոսոր ոսոր 4 հատ, հա, 3 հատը, նշեցիք։ Հիմա ենթադրենք այս տիպի է։ Մերը համարը այդ տիպի է։ Ոսոր գծի երկարությունից կախված են, այստեղ C-ի տակ ենք մեկ պատկերացնում։ Կամ գրում ենք AB-ն բաժանած C-ի, որը հավասար է A-ն բաժանած B-C-ի։ Ճիշտ է։ Տակը մեկ որ պատկերացնենք շուրենք դա է։ Բայց եթե այս գծի երկարությունն է շատ, դա նշանակում է A-ն բաժանած B-C-ի այս տիպի։ Ստեղ էլ A-ի տակ եք մեկ պատկերացնում կամ կարելի է SS գրել։ Շատ հանդիպող բան է։ Մի քանի արգանի կոտորակ էլի կոպիտ ասած, AC-ն, հա տեսակ տարբեր է B-ի։ Իս գործողությունների կարգն է, էլի։ Եղա, մեր մոտ հենց այդ դեպքը հանդիպես, դրա համար ես ասեցի, մի հատ ովքեր չգիտեն, ճշտ են։ Հիմա ստուգենք սա։ Գումարած 1/8 հավասար է 7 գումարած 165 4-ը բաժանած 6։ Մոտավորը բանալիս կալա։ Չէ, մոտավորել կարելի է հաշվել, եթե լավ մոտիկ են, հա։ Չէ, հիմա այդքան էլ բարդ բան չի, կարանք մի քիչ։ Հա, հիմա այս բաները ուղղենք ոսոր ասած օգտվելով նորվա գրած 165 12, չէ՞, այս իշտման երկը բազապատկում է, գումարած 1/8 Հա, առանձնապես բան չէ, մի քիչ քեշ թիվ են, ասես կոպիտ ասած, 24։ Ստեղ ընդհանուր հայտարարը միշտ է 24-ն է այս։ Հա, 24-ը բազապատկենք, բավական պարզվում է։ Էլի նույնն է, էլի։ 165 անգամ 2, լավ, մանրամասը գրենք։ 8 հատ 24, հակառակ արեց այս 7-ը տեսը, հա, պարզ է, 3, 7 հատ 24, ու մի հատ էլ 165։ Տեսնենք, 2 հատ, սա ինչ կտա, 330, ճիշտ է, ես էլ 3։ 7 հատ 24-ը, լավ, ստեղ գրեմ, 168 էր, չէ։ Թարսի պես եղավ, չէ։ 333,
Հա չներեր ոչ շշմատ էլ բան կանենք, զարմանանք, կստուգենք, սխալը գտնենք։ Հնարավոր է ստեղ էլ սխալ անենք։ Էդ էլ կա էլի ոչ միայն ստեղ հավասարումը լուծելուց, ստուգելուց է, բայց ամենայն դեպս պետք է ասենց լրիվ վերջնական հարցը լուծվի էլի։ Եթե ինչ-որ բան սարքել են, պետք է միացնես, տենես աշխատում է, պատկերը կա կամ ցան կա։ Եղավ, այս հավասարում լուծելը ընդհանուր բան է։ Կոպիտ ասած ալգորիթմը, հավասարման երկու մաս էլ բազապատում ենք ընդհանուր ամենափոքր հայտարարով կամ բազապատիկ են ասում, որպեսզի կոտորակի հայտարարներից ազատվենք։ Դրանից հետո սկսում ենք բան անել։ Անհայտները հավաքում ենք մի կողմ, սկզբից չենք հավաքում, էլի կլինի, բայց մի քիչ ավելի լավ է հայտարար չերևա, էլի երկրորդ գծի վրա։ Սա արդեն մտքով կանեք, էլի այս քայլը։ Շատ մանրամասը գրեցի, դրա համար երկար եղավ։ Լավ, գոր ասեցիր, որ թվերն է, մի հատ այդ թվերը պարզենք։ Հա, ասիր 1 երկրորդ, լավ, 0.5, մեկ էլ, հա, ոնց ստացար, փորձելու։ A plus B հավասար է Y, անգամ B հավասար է Y, հավասար B հավասար է Y։ Այն բազապատքում բաժանումով ավելի լավ չէ, սա ենթադրենք A-ա, B-ա, չէ, A, մի հատ փորձենք էլի լուծել։ A բաժանած B-ն հավասար է անգամ B, չէ։ Այս մի պայման, մեկն էլ գումարը կարելի է բան անել, ինչ պետք է անենք, ուրեմն A plus B-ն ենթադրենք հավասար է անգամ B, չէ։ Այս առաջի կտորից կարելի է ստանալ, չնայած զուր ասեցի, ուզում եք մտածեք, էս է թե ասենք, հա, չեն ջնջում, կարող է 0 լինի։ Կարող է, էլի։ Այդ դեպքն էլ պետք է քննարկենք։ Երկու մասն էլ B-ով որ բազապատկենք, կլինի անհավասար է AB քառակուսի։ Սրա լուծելը կարելի է լավ ավելի մանրամասը լուծենք, AB քառակուսի մինուս A հավասար է 0, An հանում ենք դուրս, B քառակուսի մինուս 1, հավասար է 0, կամ An 0 կամ սա, չէ, որ An 0-ն ես երկրորդ հավասարումը չի թողում, նայեք, եթե սա անկախ լինի, ստեղ An 0-ը հասկանում եք, B քառակուսի մինուս 1-ը հավասար է 0-ի։ Կամ։ Դե սա շատ լուծեցին, գիտեք, պլյուս մինուս 1-ը։ An 0 երկրորդ հավասարումը չի թողում։ Կլինի 0 գումարած B-ն հավասար է 0 անգամ B, ստեղից հետևում է B-ն էլ պետք է 0 լինի, չէ՞։ Որտեվ 0, 0, հա, եթե An հավասար է 0, փաստորեն հետևում է B-ն էլ հավասար է 0։ Բայց սա չի ասում, որտեվ 0-ի բաժանել չի կարելի։ Եղավ, ուրեմն այս դեպքը թռնում է։ Մնաց B-ի 1-ում մինուս 1-ը նայենք, դա հարմարացնենք սրա հետ։ Ենթադրենք B-ն 1 է։ Եթե B-ն 1 կլինի A պլյուս 1-ը հավասար է A-ի, չէ։ Սա հնարավոր չէ։ Սոր մեր հավասարումից է, An չենք ջնջում 0-1, ոսոր An բերենք այս կողմ, ստացվում է 0 անգամ An հավասար է մինուս 1։ Սա լուծում չունի, դատարկ բազմություն է։ Եղավ։ Ուրեմն An B-ն 1-ը էլի լուծում չի։ Եղավ B-ն մինուս 1։ B-ն հավասար է մինուս 1, եթե B-ն հավասար է մինուս 1, հա, կարելի է այստեղ տեղադրել, տեսնել An ինչ կլինի։ A հանած 1 հավասար է մինուս A-ի։ Ճիշտ է, այստեղ, երկրորդ հավասարումից։ Մի քիչ արագ եմ գրում։ Այս բերում ենք այս կողմ 2A հավասար է 1-ի, An հավասար է 1 երկրորդ։ Եղավ։ An 1, համարյա այս տիպով է լուծագոր, հա։ An հավասար է 1 երկրորդ, B-ն էլ հավասար է մինուս 1։ 0.5։ Նա ստուգենք։ Հետարքեր 0.5
գումարած մինուս 1-ը մինուս 0.5-ա, չէ՞։ 0.5 հետաքրքիր է, էլի 3-ա, թե չէ մենք մենակ ոսոր գիտենք 2-ին գումարած 2-ը նույնն է 2 անգամ 2, բայց մենակ 2 գործողություն չի։ Այս 0.5 այդո անգամ մինուս 1-ը էլի մինուս 0.5-ա։ 0.5 բաժանած մինուս 1 էլի մինուս 0.5, հետաքրքիր բան է։ Որ դու ասեցիր, որ ուղղանկյուն կա, որի պարագիծը թվապես մակերեսին է հավասար։ Դա այդ թվերը գտի։ Պարագիծը մակերես։ Հա, թվապես էլ են հավասար չեն, տարբեր միավոր ունեն։ Էլի ամբողջ թվերով սիրուն լուծում ունի, կարաս այդ ձև լուծես, տեսնենք ոնց է կարող։ Չէ, պարագիծը մակերեսին հավասար է, դիշոր քննելուց հարցրել եմ մեկին տեսած։ Դա մի հատ քառակուսին կողմից ասեմ, 4-4-ի վրա։ Հա։ Բացես ուղղանկյուն կա, որ քառակուսի չի։ Մյուս թվերը գտի։ Եթե գտնես, այնպես բանավոր կարաս ասես, բայց լավ կլինի այս ձևի լուծես AB-ով։ Ասիկ ուղղանկյունա, որ համ իր պարագիծն է։ Հա, օրինակ այս քառակուսին էլ է, էլի ուղղանկյուն, չէ՞, պարագիծը սրա ինչ է։ 4-4, չէ՞։ 16։ Մակերեսը ինչ է, 4-ի քառակուսը։ Ահա, էսի մի դեպք։ Դες որ լուծում ես, մեջից դուրս է գալիս։ Հետաքրքիր բան է։ Մեկն էլ ուրիշ թվեր են։ Նկատի ունեմ ամբողջ թվերով, հա, կոտորակով էս անվերջ լուծում ունի։ Հա, դա մտածեք եթե բանա։ Եղավ։ Դաս լավ հետաքրքիր բան է, էլի, իրեք գործողություն անում ես, լավը 4-րդն չի վրնում։ Նույն բանն է տալիս, էլի, կոտորակային թվերի շնորհքն է այսպես ասած։ Լավ, եկեք սովորական խնդիրներ լուծենք, տեքստային որսոր հիմա ասում են, տեսնենք ինչ խնդիրներ կա, այդ խնդիրները հանգում է հավասարումներ կազմելուն ու անպատասխան լուծելուն, մի քանի հատ կլուծենք։ Չէ, կողմ ունեն 0-ից մեծը։ Իսկ այն ուղղանկյան մյուս բանը ասել են, որ 3 կողմերի գումարը ուրիշ թիվ է, այն մեկն էլ հաշվեց ուրիշ թիվ է, բայց պարագիծը գտնես։ Էլի ստուգելուց ասել են, հա, բայց այդ էլ շատ ցանկալի է կարճ լուծել, այնպես լուծվում է։ Ասում եմ մեկը չափեց ուղղանկյան 3 կողմերի գումարը, ստացավ 20։ Մյուսը 3 կողմերի գումարը 22 ստացավ։ Ու հակասություն չես, մեկը երկու հատ փոքր, մի հատ մեծ է նայում։ Իսկ մյուսը երկու հատ երկար, մի հատ կարճ։ Կարող եք ասել պարագիծը ինչքան է։ 3 կողմերի գումարը 20 է ուղղանկյան։ Հետո 3 կողմերի գումարը 22 է։ Այդ երկարն է, էլի, երկու հատ երկար, մի հատ կարճ, այն մեկը երկու հատ կարճ, մի հատ երկար է։ Պարագիծը ինչքան է։ Չէ։ Միջին թվաբանական, հա։ Այդ թիվը շատ է սիրում, էլի, որ ասեմ մի բրիգադը 10 օրում անում, մյուսը 15, մի անգամից 12.5։ Հա։ Բայց չէ, ուրիշ թիվ են։ 6-8 չի։ Չէ, առած 6-8-ը գտնելու։ Այդպես պարզ է։ Այսինքն սա որ մենք լուծենք, հանգիստ կարող ենք լուծել, ինչ ասեմ։ Սա նշանակենք x, սա y։ X-ը ենթադրենք y-ից փոքր է։ Էլի հավասարում է, բայց երկու անհայտով կստանանք։ Հա, մի հատ խնդիր այստեղ ժամկերում չմոռանամ։ Հա, ուրեմն այս կարճով որը լնում է x-ին գումարած 2y-ը 20 է եղել։ Այստեղ 2x-ին է գումարած y-ը, հասկանալի է, չէ՞, x-ը, y։ Ստացվել է 22։ Հիմա կարելի է սա լուծել, x-y-ը ստանալ, պարագիծ բառնել գիտեք։ Ինչպես։
3 կողմի գումարը 2 հատ էսի մի հատ էս աչափ է, այն մյուսն էլ 3 կողմ 2 հատ երկար աչափ է, մի հատ կարճը։ Հա, պենել գիտեք, հավասար է սաղ կողմերի գումարը բոլոր։ Հա, էլի կամ 2-ը ընդհանուր անած x + y։ Հիմա սա լուծես գորը ստացավ x-ը ինչ-որ 8 էլի 6։ Ասեմ պետք չէ, առանց այդ 8 ու 6-ը ստանալու լուծել։ Նու լուծելը կարելի է մի թեթև ասեմ, բայց ճիշտ է 8-ի սկիզբն մի քանի դա այսա գումարման եղանակա կոչում, սա 2-ով բազապատկենք, 2x կլինի, չէ, ու հանենք մտքով։ X-երը կոչնչանան, կլինի 4y-ից անած y 3y, սա ինչ կլինի 18, չէ՞ ոսոր։ 40 անած 22, այսինքն y-ը հավասար է 6, y-ը 6 տեղադրում ենք ստեղ, x-ը ստանում ենք, հա։ Բայց ցեղավ առանց լուծելու։ Եվ ցեղավ առանց լուծելու։ Չէ, ես լուծելով եմ ասում, ոնց ես լուծես թվերը։ Առանց լուծելու։ Դա էլ դու պետք է ասես։ Այսինքն ով էլ ասես կլուծա, ասա առանց լուծելու, հետո առանց x-y ստանալու, elə 2 ձև կա, մեկը մյուսից էլ կարճ։ Հա, այս որ x-y-ը գտնենք։ Հա, այսպես են համակարգերը, այսպես են լուծում, հետո շատ մանրամասը կասեմ, հեսա 8-րդ դասանի սկիզբն է, ինչն է, 2 դասից կասեմ, բայց ամենայն դեպս։ Ձեռդ հիշեք, իմացա կամ տեղադրման եղանակը x-ը գտնում տեղադրում ենք։ Մի քիչ այն չէ, հա։ Հա, էլի, անդուրա։ Այս սա գումարման եղանակա կամ տարբեր ձև են ասում, արտադրյալի եղանակ, հանման եղանակ, տարբեր աններ են տալիս, տարբեր գրքերում, հա։ Իմաստը էդ է, էլի, արտաքսման եղանակ, գաուսի մեթոդ բան, որ ասում են, սրա իման վրա է, էլի, մեծ հավասարները, որ լուծում են։ Հիմա, այս լուծելը կա ու կա, այսի հետ։ Հարցիս իմաստը են այս ընտրի, որ այս հավասարումները օգտագործել, հավասարում էլ չօգտագործես թեկուզ մտքի մեջ, էլի, դու առանց x-y-ը գտնելու, այս թիվը ասես, պարագից ինչի հավասարը։ Այդ է մտածելու մոմենտ, էլի, թե չէ, այս են ավտոմատ գործողություն, այսօր չգիտենք, վաղը կիմանանք։ Մյուս օրը կամ վերջը, այս քանի օրը, հասկացա խնդրի իմաստը, դուք ունեք x + 2y, 2x գումարած y, ինչ-որ բան են։ Սրանցով դուք ոնց կարաք 2x + y ստանաք։ Առանց առանձին իմանալու ինչա։ Ոնց բան անենք։ Համաձայնեցնենք, էլի։ Այս մաքուր մտածելու բան է, էլի, մի քիչ ցանկալի է։ Այս արտահայտությունը ունեք։ Չէ, համակարգը, էլի, այսպես բանատված, լավ, այդ թվերն էլ գրենք, չնայած նույն բանն անում 20 է, այսօր 22 է։ X-y չլինեմ, ոսոր կոպիտ ասած միայն սրանց ցերտակ։ Ու ստանաք սա։ Դրա համար դուք պետք է այս արտահայտություններով էսի ստանաք։ Սրանց իմաստը այն է, ոսոր ասում ենք արմատները առանց գտնելու, եկեք, չէ, վետի թեորեմից լիք է սենց հարցեր կա։ Արմատները առանց գտնելու, հա, սրանք ստանանք, հա, արմատները գտնեք, սրանք կանենք, բայց վետի թեորեմի իմաստը այն է, այս արտահայտությունը կարողանում ենք էսենց արտահայտել։ Շատ դեպքերում պետք է ենթադրենք x-y գտնել, ասում գիտեք ինչ, սա x + y-ի քառակուսին է, հանած, x - y-ի քառակուսին, սրանք թռան, մեջտեղինը գումարվեց, բաժանած 4-ի, հասկացաք։ Այսինքն, այս արտահայտությունը գտնելու համար ինձ առանձին x-y պետք չի։ Իսկ պետք է, այսպես գումարը, մեկ էլ էսի։ Շատ վարժություններ է տեսկանել, այս ակտրոմա գտնելն է։ Կամ ենթադրենք սրանցով արտահայտեմ x քառակուսի գումարած y քառակուսին։ Պետք է ասեք, ես
A plus B քառակուսին ես հասկանում եմ, ճանաչում եմ, այստեղ գումարեմ, որ մեջտեղի 2AB-ն 2xy-ը թռնի, ու թռնելը մի քիչ խոսակցական եմ ասում, ոչնչան, այլ է, այստեղ բաժնած 2-ի։ Հասկացաք, արտահայտել բառը ինչ է։ Առանց xy գտնելու սա արտահայտվում է սրանցով այսպես։ Եթե մինակ գումարը տված է տարբերությունը, մտքով տեսեք, որ գումարենք, ամեն մեկից 2 հատ կլինի x քառակուսի, y քառակուսին էլ մեջտեղի 2xy-ը կվերանա։ Դրա համար բաժանում ենք 2-ը, սա ենք ստանում։ Ստեղ հակառակ դա x քառակուսի y քառակուսին է վերանում, 2xy-ից հանում ես մինուս 2xy, ստանում ես 4xy, բայց քեզ մի հատ է պետք։ Դրա համար բաժանում ես 4-ի։ Հիմա սրան նմանությամբ էլ այսքան հուշեցի, դուք սրանցից ես ոնց ստանաք։ Գծային բանն էլ հենց գիծը ստեղ է, սրանք քառակուսային են, գծային, գլխներին բան չկա, կամ առաջին աստիճանի։ Այս սրանցով էսի, սա, հլը երկուսը մի կողմ թողենք։ Չի զգասում ինչ անի։ Էսի հանենք ինչ կլինի։ Մինուս x, գումարած y կլինի, նման չի։ Այս մինուսը հեշտ նման չէ։ Երկու հավասարներ Չէ, առանձն չէ, հա կարանք երկուսի բաժանենք, երկուսով ամեն չէ կարանք, բայց օգուտ տա։ Այնպես բան պետք է անենք, որ մոտիկ անանք, էլի անը չհեռանանք։ Արաքս։ Գորետի չես այդքան գրում։ Այն մյուս խնդիրը, թե այս խնդիրը չես կարում։ Ոնց անես առանց x-y գտնելու ես ստանաս։ Չէ, դե դու սա գարես լուծել, բան անել, տեղադրման եղանակից բետար։ Դու ամեն ինչ ասում եք, բայց իսկ գումարում ենք, չի զգասում 3 հատ է դառնում, քաշերը նույնն է դառնում, գործակիցը նույնը, ամբողջ իմաստը հետ է։ Գումարում ենք իրար, x-ը y-ը նույն ձև են ասենց ասած նստածել արտահայտության մեջ, գումարեցինք 3x գումարած 3y, եղավ 42, հետո ինչ ենք անում, բաժանում ենք 3-ի, չէ, ստանում ենք x պլուս y-ը, բաժանենք 3-ի 14, 2 հատ 14, բայց սրանից էլ մի քիչ կարճ կա, այս բաժանած 3 անգամ 2-ի փոխարեն ինչ կարանք անենք, Էդ էլ մտածողության մի քայլ առաջ է, էլի։ Ստացանք 42։ Հիմա մենք ունենք, ես ես փագագիծը հանած գրեմ, 3 x պլուս y, ես էլ էդ արկեր հարցել եմ, մարդկա վրաս կարճնել ասում էլ են, Հա, ասում ենք 42-ը բաժանենք 3-ի, ստանում ենք S կտորը 14 անգամ 2 28։ Պարագիծը 28 է, չէ՞։ Հա, դե այնց էլ հաշվում եք հաստատ 28 է։ Բայց ավելի կարճ սրանց էսի ոնց ստանանք։ Համար այդպես բան, հա։ Բաժանենք 1.5-ի, այդ բառն է ասում ասել, հա, ճիշտ է ասել։ Իսկ իրանք էլ x պլուս y-ն էլ չեն գտնում, մի անգամից ենք պարագիծը գտնում, հասկացաք։ Սա որ բաժանենք 1.5-ի, 1.5, հա, դա երկու բան ասնել, 3-ը 1.5-ի բաժան, 3-ից 2 հասնելն էդ է, էլի 4-2 չի, հասկացաք որ։ Գումարում է 42, քանի որ 3-ը 2-ից մեծ է 1.5-ով, այսպես պետք է ասենք, ամենակարճ բանը։ Հետևաբար 42-ը բաժանենք 1.5-ը ստանում ենք 28։ Եղավ։
Ստեքանի բան եմ իշա, ասեմ ժամը գրել եմ։ Պահես բերեցին, ասում է 50 ժամացուց։ Մտածելու առած հավասար։ Ժամացույցները 2 սլականի եւ 3։ Գիտեք, այս էլեկտրոնային չէ, կա վարկյանը ցույց ունի, կա չունի։ Հաշվում են 123 սլակա։ Շատ հեշտ խնդիր է։ Քանես նա 3 սլականի, քանես 2։ Ընդունեցան քնության մեկին ընկել էր 5-րդ դաս պարապոնես։ Չէր գրենես վախեցած եկած պահես բերեցին, բան ասեմ ի՞նչ է։ Արչեր եկե մտե պահես ժամացած այլ է։ Չէ, բանը շատ թույլ էր աղջիկը։ Թվա ուրիշ բաները գրել էր, բայց էսի պահես բերեցին։ Շատ էլեմենտար բարձ խնդիր է, աշխատեք մտքով լուծել։ Երկու անհայտով երկու հավասարում կազմենք, վռած կլուծենք։ Էլի։ Մի անհայտով էլ կարանք, այս հավասարումը կարելի է մի անհայտով լուծել։ 2 սլակային x նշանակենք, նա կլինի 50 մինուս x, այդ տիպի խնդիրներ են էլ հենց այդտեղ 7-ը, որ կասեմ գրեք, հա։ Կարելի է երկու անհայտով էլ գրել, կարելի է մի հատով էլ։ Լավ, քանիստ են 3 սլականի։ 50 ժամացույց, հա, համ երկուս կա, հա, հա։ Այս 50-ը 2 սլական էլ կա, 3 սլական էլ կան։ Ունես թեթև լավ խնդիր է։ Մտածեք մտքով լուծել, կարակ հավասարում կազմել, բայց շատ ցանկալի է մտքով։ Տվա բանորեն բան, որ ասում եմ։ Ինչը։ Առանց XY։ Որը։ Այս առանց XY։ Հա, ժամացույցները, հա։ Կա։ Հա։ Մենք կա явնի լուծումը, առաջ ասում են թվաբանորեն, էլի, ենթադրենք էսենց։ Չի զգացում, որ 120 4 հատ պակաս անչա։ Հա, գագի բան էր ասում։ Ոնց որ 1.5 անգամով շատ է այդ իմաստով է։ Չէ, 1.5-ը չէ, իր բացարձակ թվերն են, էլի կարևոր։ 50-ը քանի անգամ 123-ի մեջ կա։ Մի հատ կարելի է, ասեմ հələ չեմ ուզում ասեմ։ Հա։ Կարող եմ հավասարումը գրել, բայց չէ, դե հավասարումը ինչ է, x պլյուս, համար այդ բանը, x պլյուս y-ը 50, 2 գումարած 3y-ը, հա, այս է։ Կամ մի անհայտովը կարելի է ենթադրենք մի տեսակ x նշանակել, մյուսը կլինի 50 մինուս x, հելա մի անհայտով հավասարում է տիպի կան։ Որ գումարենք իրար ստացվի 3։ Օրինակ հետաքրքիր բան է, դες խնդիր շատ կա, ժամացը 3 է, չէ՞։ Կա այսքան գլուխ ունեն, հավերու ճագարներ են ենթադրեն, շատ տարածված խնդիրներ, այսքան էլ ոդկա։ Այնտեղ հավերը երկուսով էս բացաբատկում ոդկերը, դել 4-ով, չէ՞, ճագարինը։ Կան նավ են նստում 6 հոգյանոց, 8 հոգյանոց, լրիվ նույն տիպի խնդիրներ էր։ Ամենահետաքրքիրը էս ոդկերի մոմենտը, հատ պարապող ունես, էս լուրջ մտածում էր, ճագարը 3 ոտ ունի, թե 4։ Սուս մտածում, 3 ոտ ունի, թե 4։ Հետաքրքիր էր։
Եկա խնդիրներ 8 հոտ լիքի բանեն, այս մի քիչ ուրիշ են էլի 6 հոտ բան։ Վերջուտ է, բայց ճագարը 3 հոտ էր, թե 4 էր։ Բա։ Այստեղ Y-ը 1.5 բան, տենց որ արտահայտենք, ասենք։ Չէ, մտքով էլի կարար այսպես ենթադրություն անես, ենթադրենք 50-ն էլ 2 սլական են ասեցի։ Ինչ է լավ են, հասկացա։ Ենթադրում ես լրիվ 2 սլակ, ոսոր, 100 սլակ գնաց, չէ։ Ինչքան սլակ ավել է 100-ից 23։ Այդքան էլ ինքը սովորական բան է, 3 սլական է։ Բայց կարողն է Իհարկե։ Չէ, հակառակը ենթադրենք։ Ենթադրենք 3 սլականի է 150 սլակ պետք է լինի, 27-ով պակաս է։ Բարձա, չէ։ Դե այդ ենթադրությունը այդ նույնն է նայեք։ Սա ոսոր հավասարման 2 մասը 2-ով բազապատկեմ։ Տեսեք նույն բանն է։ Ու հանեմ, տակենից հանեմ։ Դեռ 2x 2x աստե 2y 3y, մի հատ y է մնում ընդամենը։ Պատկերացրիք։ Այդ ասածը նույն բանը հավասարան լուծելն է։ Տակենից որ անեմ են սլակա։ Որ թվի դեպքում հավասար ժամացույցների քանակը։ Սլակները ինչ լինեն, որ 3 սլականի եւ սլակների քանակը որքան լինի, որ 3 սլական ու 2 սլականի ժամացույցները հավասար լինեն քանակով։ 125։ Կարելի է չհաշվել էլի մեկ էլ, չէ՞։ Ինչ-որ 25 հատ 2 գումարած 25 հատ 3 100-ի եւ 150-ի ծայրահեղ դեպքերը, որ լրիվ 3 սլակ են ու միջինը վերցնել։ Հաստատ ճիշտ կլինի։ Չէ՞ անեմ։ 125 էլի, եթե սաղ 2 սլականի են 100 է, սաղ 3 են 150 է։ Այդ միջին թվաբանական ստեղ է ասում, որ 125-ի դեպքում ժամացույցների քանակը հավասար են։ 25 հատ 3 սլականի է, 25 հատ էլ 2 սլականի եղա։ 25-ից է շատ է լավ էս բան կլինի։ Խնդիրը մի քիչ փոխենք, ասենք, եթե 149 սլակ է։ Քանի հատ 3 սլականի, քանի հատը 2 սլականի։ 49 հատ 3 սլականի է։ Չէ՞ մի հատ է անդրանից։ Եթե 100 է, սլակների թիվն է միշտ փոխում։ 50-ն էլ բան են, չէ՞։ 2 սլական է։ Մի քիչ փոխեն կարող է լինի ճիշտ։ Հանրահաշիվ է, էլի սա պլյուս մինուս շարժ չկա։ Ենթադրենք 99 սլակ է։ Ստե ինչ է ալնում։ Չէ, լուրջ բան է։ 99 սլակ է, ուրեմն ինչ է դուս գալիս։ Եթե 100 էր, սաղ բան է, չէ՞, եթե 99-ա, ինչ ալնում։ Մինուս մի հատ է բան 2 սլականի, հա։ Դե մինուս մի հատ 3 սլականի է, մինուս 1, 51 հատ 2։ Հանրահաշվի համար տարբերություն չկա պլյուս մինուս, հետաքրքիր է։ Չէ, հա, ռեալ գիտենք մինուս թիվ չկա։ Բայց էլի գումարը 50-ա ճիշտ է։ Հիմա սլակների թիվը հաշվենք։ 51 հատ 2 սլականի է, տեսեք ինչ հետաքրքիր բան է լավ, մտքովս անցավ։ Մինուս 1 հատ էլ 3 սլականի է։ Մինուս 3, էսա 99, ճիշտ է։ Իրար հետ 50 են, 51 հատ այդ 2 սլական են, մինուս 1 հատ էլ 3 սլական են։ Թվերն ասում է, եթե 99 հատ է, էլի սլակների թիվը։ Այսօր հանրահաշիվը այդպես բան է, էլի։ Մինուսների բան, մի քիչ մեկնաբանություններ բանը տալսն էլ տարբեր հարցեր լուծվում է։ Լավ, երևի ուշա, արդեն քանիսն է, տնայինը տանք չմոռանանք նոր։ Հա,
տնային ասենք, այնպես սովորական խնդիրներ չլուծեցինք, բայց համենայնդեպս դաժե երկու անհայտով բանով էս աստեղից համ վառություններ մի քանի հատ բան կանենք, համ էլ այդ տեստային խնդիրներից, տեքստային էլի, որ հիմա մոդայ ասում են, մի քիչ վարժվեք։ Так. Այս գծա երկրորդ գլուխն է, էլի կարդա գծային հավասարումը ինչ անես, լավ։ Հա։ Ասա ասեմ։ Աղջուց շատ բաներ, լուծումներն էլ մանրամասը բան նշած է, լավ, մի քանի հատ, հեսա անը 328-ից 28-29, հեսա լավ զրոներ կա բոլ, 332, հա, հետո ասում ենք խնդիրներն ենք բանանում, խնդիրները, ինչ տիպ են, հա, խնդիրները հիմա, սկզբից շատ պարզ են, բաց կապ չունի, 340-ից մինչև 350, եղավ, հեշտ խնդիրներ են, հա, եթե առաջ գնանք ավել, այդ 350-ից էլ մի քանի հատ ավել ելնում է, սա որ տնային տասը մինիմումից մինիմումն է, չի սահմանափակում, նույնը վարժությունները որ կան, նայում եք, ասեք, լավ, ես էլ լուծեմ, են էլ լուծեմ, ընդհանրենք արագ թողել եմ, հա, իսկ դրանք, որ ասած պարտադիր են, դրանք մի քիչ, հա, համենայնդեպս կամավոր կարող եք առաջ գնալ։